И я тоже, Серов Оганян, по пятницам ночью бываю занят. Не могу сказать, что я расстроен по этому поводу, потому что это очень интересные пятницы, потому что это потрясающие гости и очень интересный разговор, как всегда. Сегодня у меня в гостях эксперт в области образования Анаит Бахшян. Здравствуйте. Добрый вечер. И выбор, это не просто так произошло сегодня. Дело в том, что последний звонок. Да. Праздник, хотя умудрились некоторые товарищи его омрачить уже, и сегодня тоже были несчастные случаи, к сожалению, да, потому что не умеют почему-то, разучились правильно праздновать последний звонок некоторые товарищи. Об образовании мы говорим много, в наших утренних эфирах люди активно реагируют, если хотя бы слово появляется об образовании, а вот там школа так, тут же идет реакция, и очень такая конкретная. Да. И вопросов множество, я хочу, чтобы мы начали с вами говорить о том, какое у нас образование, какое оно должно быть, нравится или не нравится и так далее. Вы готовы? Да, готова, но по-армянски. Хантирчика, я в Канстанг Хайрени. Айо. Нель Майрени. Сирёв, айо. Хатюков. Арачи Харца. Сксэнг Верчин Зангиц. Верчин, айо. Верчин Занга, вора 27-ին է. Մայիսի, միշտ 25-ին էր, ինչ ա եղել, ինչի փոխեցին այդ օրը? Չէ, չի, չի փոխվում, դա ֆիքսված օր չի, դա կախված նրանից, թե ուսումնական պլանը տվյալ տարում երբ է ավարտվում, տարի եղել ամսի 23-ին է ավարտվել, 24-ին, այս տարի 27-ին. 27-ին, այո, դա նորմալ է, այո, դա նորմալ է, շատ լավ. Եկեք շնորհավոր ենք հա շրջանավարտներին. Խոսափողը ձեր դեմն է, այո. Սկսեք. Շնորհավոր ենք Հայաստան և Արցախ աշխարհի բոլոր շրջանավարտներին. Ասենք, թող խաղաղություն լինի մեր երկրին, և այդ խաղաղության համար իրենք էլ շատ ջանք ունեն դնելու, իրենց մաղթենք, ինչպես ջայն էր Լիվինգստոն անոնով ջայը Ռիչարդ Բախի երամին հակառակ թռչելու կարողություն ունենան, չվախենան, ընդհանրապես մտածեն, ես կարող եմ, ես դա կարող եմ անել, և հավատան, որ իրենք դա կարող են անել, իրենց երազների ետևից գնան մեր երեխաները ու սխալվեն, ինչու չէ, այդ սխալներից էլ չվախենան, սովորեն, ու ամենակարևորը ինչ էլ որ անեն, իրենց արժեքներին, մարդկային բարոյական արժեքներին անդավաճան մնան. Այդ ճանապարհին շատ դժվարություններ էլ կունենան, բայց ես մաղթում եմ իրենց իմաստություն, ուժ, կարողություն, որպեսզի որքան հնարավոր է այդ խոչընդոտները հեշտությամբ հաղթահարեն. Ես անչափ սիրում եմ մեր երիտասարդներին։ Դե մեր երիտասարդները ապացուցեցին, որ իրենք ամենալավ, ամենախիզախ, ամենաուժեղ երիտասարդներն են աշխարհում։ Այո, իսկապես, իսկապես։ Տեսեք, մենք բոլոր ընտանիքներն էլ կրթության ոլորտի հետ կապված են, չէ՞, իրենց երեխաների միջոցով, և շատ-շատ ենք քննադատում, մեկնել ես, բայց փաստորեն մեր ընտանեկան դասերակությունը և հանրակրթությունը մանկապարտեզից սկսած մեր երեխաներին տալիս է այն ուժը, այն գաղափարը, որ հայրենիքը դա բացարձակ արժեք է։ Ես ձեզ հետ համաձայն եմ, բայց գիտեք, տենց է ստացվում, որ
մեր կառավարությունը այսօր, ես ընդհանուր նկատ ունեմ կառավարությունը, անում է ամեն ինչ, որ մեր ջայլները տեն չմտածեն, բայց հակառակ իրենց, մեկը երջուկս իրենց, այո, ավելի լավն է, որովհետև այդ երիտասարդները, երեխաները մեր այսօրվա բանակում սահմանին կանգնած տղաների համար հայրենիքը ոչ թե նախագահ է, վարչապետ է, ապաշնոր մեկը մյուսից կառավարության անդամներն են, այլ այլ այն արժեքն է, որ, որի վրա իր ծնողներն են, իր հարազատներն են, մի խոսքով ինքը շատ լավ գիտի այդ արժեքը, հայրենիքի արժեքը. Այդ արժեքին սովորացնում է, այդ արժեքներին սովորացնում է, բացատրում է այդ արժեքների մասին ընտանիքը, փողոցը, թե դպրոցը։ Բոլորն իրար հետ։ Հիմա տեսեք, ես խոսում եմ երիտասարդների մասին, ովքեր սահմանին են, բայց տեղն ու տեղը զուգահեռ իմ գլխի մեջ սենց ծակում է այդ միտքը, որ բայց կան երիտասարդներ, ովքեր ամեն կերպ խուսափում են այդ պատասխանատվությունը կրելուց, այսինքն իր բաժին սահմանը պահելուց, եւ այդ երիտասարդները այն ընտանիքների երեխաներն են, ովքեր ապահովված են, որոնց ծնողները հնարավորություն ունեն ազատելու բանակից, եւ տարբեր այդպիսիներն էլ կան, եւ փաստորեն մեր սահմանը պահող տղաները այդ ապաշնորների, անպետքների փոխարեն են պահում, կան, ես գիտեմ, բայց չէ, որ այդ համակարգը ստեղծողները, որ ստեղծել են այդ լծակները, որ կարողանան ինչ որ ձևով ազատեն իրաց երեխաներին եւ այլն եւ այլն, ովքեր են, ովքեր են ստեղից, ովքեր են, մի շատ լավ գիտենք ովքեր են, եւ պարզապես չեմ ուզում սևեռվել դրանց վրա, որտեւ այդ արժանի չեն համաձայն այս ուշադրությանը։ Դե ես նորից մեր ռադիո լսողներին ասեմ, որ մեզ մոտ այսօր հյուրն է Անահիտ Բախշյանը, մասնագետ կրթական համակարգի հետ կապված ամեն ինչից, և կուզենամ ասեմ, որ ով ուզում է հարց տալ տիկին Բախշյանին, կարող եք դա անել հեռախոսով 010-56-09-01, դա մեր ուղիղ եթերի հեռախոսն է, նաև մեր ֆեյսբուքյան էջի միջոցով, ով էլ կուզենա կարող է հենց իմ ֆեյսբուքյան էջին գրի, ես այդ հարցերը անպայման կտամ։ Ես մի հատ շատ հետաքրքիր բան եմ կարդացել ես վերջերս, Ադոլֆ Ֆերիե կա տենց հայտնի ուսուցիչ, երևի տենց կարելի ասեմ, պիդագոգ հայտնի ժամանակ, այո, եւ ինքը ասել է շատ, ես ռուսերեն կկարդամ, ինձ կներեք, որովհետեւ տենց է գրված, այդ լեզվով է գրված, и сотворили школу так, как повелел дьявол, ребенок любит природу, поэтому его замкнули в четырех стенах, он не может сидеть без движения, поэтому его принудили к неподвижности, он любит работать руками, а его стали обучать теориям и идеям. Он любит говорить, ему приказали молчать. Он стремится понять, ему велели учить наизусть. Он хотел бы сам исследовать и искать знания, но ему дали их в готовом виде. И тогда дети научились тому, чему никогда бы не научились в других условиях. Они научились лгать и притворяться. Адольф Ферье. Մի քանի օր առաջ ֆանտաստիկ բան ասի։ Հա, մենք այս ստուդիայում նստած իմ գործընկերներից սկսեցինք այդ թեման, այդ թեմայից մի թեթև մենք խոսացինք, մեկը համաձայնվեց, մյուսը ոչ, ես համաձայն եմ ամեն մի խոսքի հետ ստեղի, բայց եթե մենք խոսում ենք սկզբնական դպրոցի մասին եւ երևի մանկապարտեզի մասին, ցավոք սրտի այսօրվա մանկապարտեզները այն մանկապարտեզները չեն, որտեղ որ ես եմ գնացել նույնիսկ, այսօրվա մանկապարտեզները ավելի շատ են նման դպրոցներին, որ երեխաներին նստացնում են, ինչ որ բաներ են սովորացնում,
ասում են միջև տարերը չգիտի, ինչի համար ինքը տարերը իմանա։ Մանկապարտեզ ինքը պիտի խաղա, ինքը պիտի իմ կարծիքն եմ ասում ու հարցը տալիս եմ ձեզ։ Ինչ պիտի անի երեխան մանկապարտեզում, որտեվ մենք մեր կրթական համակարգը, կրթությունը սկսվում է մանկապարտեզից։ Նախադպրոցական կրթությունը պիտի նպաստի երեխային սոցիալիզացվելու, իր հասակակիցների հետ շփվելու, խաղալու, վազելու, երբեք երեխային խաղից չպետք է կտրել, ոչ միայն մանկապարտեզում, այլ դպրոցում, նաև դպրոցում։ Մանկապարտեզում, երբ սկսում են տար սովորեցնել, ես միայն մի բան եմ մտածում, այդ դասերակները այդ գիտեն անել, քանի որ իրանք տարերը գիտեն, ուզում են տարեր սովորեցնեն, որը չի կարելի։ Այդ դասերակները պիտի իմանան, թե այդ երեխաներին ինչպես կազմակերպեն կամ ինչ անեն, որ այդ երեխաները իրենք ձերքերով աշխատեն, իրենք խոսեն, խաղան, երգեն, վազեն ու ինչ-որ բան ստեղծեն ձերքերով։ Իդեպ ասեմ, կան մանկապարտեզներ, որ այսպես են անում։ Այդ ձեր բարերն է վախեցնում։ Կան մանկապարտեզներ, դա ոնց որ դառնա ինչ-որ հազվադեպ մի բան, բայց չէ որ բոլորը պիտի տենց լինեն։ Ուրեմն, նախադպրոցական կրթության ծրագիրը, ես շատ մանրամասն այնտեղ չգիտեմ, բայց չեմ կարծում, որքան գիտեմ, չեմ կարծում, որ այնտեղ ծրագրում են տար սովորեցնել, թիվ գրել, չէ, չի կարող տենց բան լինել, որովհետև շատ պարս տրամաբանությամբ, բոլոր երեխաները չէ, որ այսօր մանկապարտեզ են գնում, որը շատ մեծ, շատ կրթությանը հարվածող բան է, և գալիս են մանկապարտեզ գնացած և չգնացած երեխաներ, հայտնվում են առաջին դասարանում և դասվարի համար լուրջ այս մակարդակների տարբերությունը դժվարություն է, նույնիսկ այն երեխաները, ով տար գիտի և ով չգիտի, որտեւ նա արդեն ձանձրանում է, նա արդեն գիտի այդ բաները և սկսում է սովորելու նկատմամբ այդ հաճույքը ետ գնալ, իր համար ձանձրալի է դառնում այդ բոլորը, դրա համար սխալ է, մանկապարտեզը պիտի աշխատի երեխաների խաղ, պար, երկ, ազատություն, և գիտեք ինչ, այն որ երեխաները նստում են, սկսում են իրար հետ կտրտել, կպցնել, իրար վրա շարել, լոգո հավաքել, բան, այս բաները պիտի անի, տար սովորեցնելը նախադպրոցական ուսումնական ծրագրով հաստատ չի մտնում, բայց որտեղ որ անում են, ես ենթադրում եմ, որ այդ դասերակցուն ու ուղակի դա հեշտ է տրվում, նստացնի, գրի չտա ու ասի այսպես արեք, այնպես արեք, կառավարել այդպես հեշտ է։ Հիմա տեսեք, ինչ վերաբերում է Ադոլֆ Ֆերիեի խոսքերին, շատ խելացի խոսքեր են, հիմա կասեք, մարդկությունը բայց ինչի է սատանայական վիճակում դրել երեխաներին, հա, մթնոլորտ ստեղծել, միայն կառավարելի դարձնելու համար։ Շատ դժվար է կառավարել 30 երեխա և թույլ տալ, որ իրենք անեն այն, ինչ իրենք ուզում են, այսինքն այդտեղ չես կարող իրենց հասցնել այն, ինչ որ պիտի այդ տարիքում իրենք սովորեն, ուղակի տարբեր ձևերով են այդ ամեն ինչը կազմակերպում։ Տեսեք, օրինակ Ֆինլանդիայի կրթությունը, հանրակրթությունը հատկապես ամենաբարձր որակներից մեկն է, ամենաբարձր,
չէ, այսօր արդեն ամենաբարձր։ Ես տեսել եմ դիագրամաները եւ իրանք կտրուկ բարձացան վերը։ Շատ կտրուկ բարձացան, որովհետեւ իրենք ուսումնական պրոցեսը շաբաթեկան ծանրաբեռնվածությունը ամենացածրն են դրել 20 ժամ շաբաթեկան, որտեղ իրենք ասում են երեխան դպրոց պիտի գա, երջանիկ պիտի լինի դպրոցում, իսկ երբ է երջանիկ երեխան, երբ ինքը բնության մի մասնիկն է, երբ ինքը շարժվում է, երբ ինքը խաղում է, երբ ինքը ինչ-որ բան սարքում է իր ձեռքերով, ցեխով, գողով, թե պլաստիրինով, բանով, ու ընթացքում ինքը սովորում է։ Այնքան հմտություն ունեն ուսուցիչները Ֆինլանդիայում, որոնք ամենաբարձր վարչատրվող մասան է, ամենաբարձր։ Վարչապետին Ֆինլանդիայի երբ հարցրեցին, ինչի մանկավարժ եք, ինչու եք այս ոլորտը ընտրել, ասում է, ուզում էի մանկավարժ լինեի, բայց չկարողացա, դրա համար եկա քաղաքականություն վարչապետ դառա։ Այսինքն, այնքան հեղինակություն ունեցող ոլորտ է։ Ֆինլանդիայում դասարան նստել բոլոր, այսպես ինչպես մեզ մոտ է, այդպես չի, կան նաև այդ, բայց ինչ որ պահի սա է, ինչ որ պահի գորգն է, խաղալիքներն են իրենց, սատարականի մասին եմ ասում, տարբեր հմտություններ տվող խաղալիքներ են, լոգոներ են, զբաղմունքներ են, իրենք խումբ-խումբ հավաքվում են, ինչ որ բաներ են, այսինքն ինչ որ սովորում են սեղանի շուրջ, իրենք տեղն ու տեղը գնում են, սկսում են կիրառել, ու չեն լցնում երեխաների գլխի մեջ այդ հեղեղը, որ մենք այսօր մեր տարական դպրոցում ամենա քիչ ժամերը առաջին դասարանում ունենք 26-27 ժամեր շաբաթեկան, հետո գնալով ավելանում է, հա։ Տիկին Բաղշյան, եթե մենք ունենք այդ փորձը, մենք չունենք Ֆինլանդիայում, բայց երկրագունդը մարդկությունը ունի, մենք փորձ վերցրեցինք եւ դարձրեցինք մեր համակարգը դպրոցական 12 տարի 10-ի տեղ, որ մենք տենց ենք սովորում 10 տարվա ընթացքում, մենք բայց շաբաթ օրերն էլ ենք սովորում, այո, մենք այդ համակարգի երեխաներն ենք, այո, չեմ կարող ասել, որ ես 11-ամյակն եմ ավարտել, 1965 թվականին եմ ավարտել, այն ժամանակ 11 էր, այո, ես 11-ամյակն եմ ավարտել, բայց դուք շաբաթ օրերը չէիք սովորում, մենք շաբաթ օրերն էինք սովորում, այո, դա շատ ծանր էր, շաբաթ օրերը այն ժամանակ հնգորիա ընդհանրապես, դե մենք խոսում ենք, որ մեզ մոտ համակարգը, որը հիմա կիրառված է Հայաստանում, մենք արել ենք, որ Եվրոպային մոտիկ լինենք, եւ այլն եւ այլն, Ֆինլանդիան Եվրոպայի մի մասն է, դուք ձեր խոսքերից եմ ասում, ամենալավ համակարգն է դպրոցական, ամենալավ ուսուցիչներն են, ու երևի շատ հետաքրքիր արդյունք են ստանում վերջում, ի՞նչն է մեզ խանգարում այդ համակարգը կիրառել Հայաստանում, մտածելակերպը, մենք ահավոր քարակուսիների մեջ նստած մարդիկ ենք, մեր հասարակությունը, հետ խորհրդային, հետ ձեզ նայելով չէի ասի ու ձեզ լսելով չէի ասի դրա մասին, եթե դուք ասում եք, որ դա հետաքրքիր է, մեր նախարարը ջահել է, պարոն Աշոտյանն էլ էր ահագին երիտասարդ, այո, Մկրտչյանն էլ երիտասարդ, ոչ մի բան չի խանգարում այսօր սկսել տարական դպրոցից այդ ամեն ինչը կիրառել, կամ ինչ որ եթե բան խանգարում, ասեք ինչն է խանգարում, չէ, իսկապես մտածելակերպ շատ, եթե անգամ ես լինեմ նախարար, ես գաղափարները որ ունեմ, ես չեմ կարող այսօր կիրառել, ինչի վախենում եք, չէ, ասեմ ինչն է խանգարում, էլի զուգահեռտան ենք Ֆինլանդիայի հետ, հա, իհարկե, Ֆինլանդիայում մի 20-25 տարի առաջ, չգիտեմ ով էր իրանց ռեֆորմատորը, դանը ասեցին
վերջ, կրթությունը պիտի գլխովին, հիմնովին վերափոխենք, բայց միայն կրթության վերափոխմամբ չէ պայմանավորված այս նոր մոտեցումները, դա ամբողջ կառավարման համակարգի եւ պետական մտածելակերպի մեջ է նստած։ Հասկանում եք, մենք ինչու չենք կարող այսօր դա անել։ Առաջին, որովհետեւ մենք չենք հայտարարում, որ ուսուցիչը ամենաբարձր հեղինակությունը պետք է ունենա երկրում, եւ այդ հեղինակությունը ասելով չի, ինչպես սովետի ժամանակ ասում էին, սա ուսուցիչն է, ինքը ինչ ասեց, դա վերին ճշմարտությունն է, դու պետք է շնորհակալ լինես, որ ինքը քեզ տարի սովորեցրել, գլուխդ պետք է խոնարես եւ այլն, մի խոսքով պետք է մեծ արես, եւ այդպես էր ուսուցիչը, իսկապես այդպես էր, այդպես էր այսօր այդպես չի, շարունակում ենք այդպես ասել, բայց ուսուցիչը ինքը այսօր պետք է վաստակի դա, որովհետեւ այսօր ուսուցիչը ամենացածր աշխատավարձ ստացողն է, այսօր ուսուցիչը սոցիալապես ընկճված մարդն է, այսօր ուսուցիչը մեկն է, որը իր քաղաքացիական ազատությունը չունի, եթե ինքը համարձակվի հանկարծ ինչ-որ բան իր իրավունքները պաշտպանել, իրեն խելոք ձևը կկտեն աշխատանքից անելու, իսկ ինքը կարճած է այդ մի քանի հազար դրամին, ինքը վախենում է այդ գործնել, դրա համար ինչ ուզում են ուսուցչին անում են, ընտրություն է, պիտի ինքը ծառայի, պիտի ինքը էս անի, էն անի, ուսուցիչը էն ազատ մարդը չի, որը Հայաստանի Հանրապետության քաղաքացու կերպարը երեխաների ցույց տա, մեծավ մասամբ բոլորին չի վերաբերում, բայց չէ որ ուսուցիչները դրանք մեր հասարակության մի մասնիկն են, ճիշտ եմ ասում ես? Այո, իհարկե, ուրեմն մեր պետության ղեկավարությունը ծեր է տալիս ունենալ տենց ուսուցիչներ, որոնք կդաստիրակեն այս սենց երեխաները, այո, բայց ի հեճուկս այդ մանկավարժների, ի հեճուկս կառավարության, այսօրվա մեր աշակերտները, մեր երեխաները, մեր երիտասարդությունը աստիճանաբար դառնում է քաղաքացի, որտեվ չպիտի թաքցնեմ եւ պիտի նշեմ, արդեն 20 տարի դպրոցի ուսումնական պլանում կա քաղաքացիական կրթություն, հասարակագիտություն առարկան, որը ինչ որ տարեր է տալիս երեխաներին, եւ մեծավ մասամբ այդ ուսուցիչները, հասարակագիտության ուսուցիչները ստիպված են ավելի ազատ մտածել, ավելի երեխաներին քաղաքացիական կրթություն տալ, ուրեմն իրենք էլ այդպեսին պիտի լինեն, հա, իրենք էլ, եւ դրան այդ առարկայի, առարկայախմբի եւ այդ ուսուցիչների շնորհիվ մեր աշակերտները, երիտասարդները այսօր ավելի քաղաքացի են, քան իրենց մնացած ուսուցիչները։ Եթե ես եղել եմ լսարանում, որտեղ ուսուցիչները եւ աշակերտները են, ինչպես են իրենց մտքերը արտահայտում աշակերտները, ինչպես են արտահայտում ուսուցիչները, աշակերտները ավելի համարձակ, ավելի պես սուր, ճիշտ, հստակ ձևակերպում են իրենց մտքերը, ուսուցիչները վախվորած, այսպես կլորացրած ամեն ինչը, եւ նայում ես աչքերին հարց տվողին, տեսնում ես, որ ինքը այն չի ասում, ինչ որ մտածում է, բայց ինքը այդ է ասում, որտեղ դա լսվում է, ինչ որ մարդիկ ա, այս բանը մեր ուսուցիչների մոտ պակասում է, եւ ես չեմ մեղադրում, ինքը վախ ունի, կերպարը չի կարող
ամբողջությամբ անկեղծ եւ համարձակ աշակերտական խմբին ցույց տալ ինչ է նշանակում դառնալ քաղաքացի։ Իհարկե բոլորը չէ որ իրեն նման են, բայց ամեն մի ուսուցիչը չէ որ պետք է պատմի աշակերտին ինչ է պետք եւ ոնց պետք է դառնալ քաղաքացի։ Ինքը պետք է ամեն ուսուցիչ դասավանդում է ֆիզիկա, դասավանդում է կենսաբանություն, թե ֆիզկուլտուրա, թե լեզու, գրականություն, կապ չունի։ Յուրա ուսուցիչը ինքը պիտի իր քաղաքացիական կերպարով ներկայանա, եթե անգամ Նյուտոնի օրենքն է բացատրում։ Պիտի էտերել է քաղաքացիական կրթության կրթությունը իր միջոցով էլ պիտի տա։ Բոլոր ուսուցիչները դա պիտի անեն, ոչ միայն հասարակագիտության ուսուցիչը։ Երբ որ երեխաները տեսնում են մի ընտրություններ են եւ ընտրությունների ժամանակ կան ուսուցիչներ, որ սենց հատուկ ճանասիրությամբ նվիրումով ամեն ինչ անում են այդ ընտրություններում, ինչ որ տգեղ բան է անում, եւ դա տեսնում են երեխեքը, որտեղ այդ համայնքը, թաղը, ծնողները, բոլորը տեսնում են, չէ՞։ Գիտեք, ես երևի սխալ սկսեցի մեր զրույցը հակապարտեզից։ Մենք հիմա մի փոքր ինտմիջում կանենք, կլսենք լավ երաժշտություն, կվերադառնանք մի 5 րոպեից մոտավորապես եւ կշարունակենք մեր խոսակցությունը, ու երևի մենք կխոսենք նրա մասին, ոնց է պետք պատրաստել ուսուցիչներին։ Այո, սիրով։ Ну мы сейчас на некоторое время покинем вас, уважаемые радиослушатели. Сделаем небольшой перерыв, перезагрузимся и начнём нашу вторую часть нашей сегодняшней беседы с моим потрясающе интересным гостем Анаит Бахчан. Спасибо. Ну что ж, мы вернулись. Еще раз напомню, что у меня в гостях сегодня эксперт в области образования Анаит Нарсесовна Бахчан. Еще раз добрый вечер. Добрый вечер. Очень рад, что вы с нами, и мы начали наш разговор. И вот мы, пока у нас был небольшой перерыв, продолжали говорить, признаюсь вам честно. У нас перерыва не было. Это у вас был, а у нас не было. И вот мы затронули одну тему. Я, к сожалению, сегодня наблюдаю замкнутый круг. Не хочу назвать его порочным, но очень неправильный замкнутый круг, из которого очень сложно выбраться. И к этому мы, наверное, придем к концу нашей беседы, в самом конце, да. А сейчас я все-таки хочу... Мы вот начали разговор с детского сада. Ну, вроде по хронологии так. Вот детский сад, школа... Но я понимаю, что мы неправильно начали. Мне так кажется, по крайней мере. Потому что вы заговорили об учителях, о воспитателях в детском саду, о учителях в школе, ну и преподавателях в вузах. Приблизительно все равно в одной системе все работают. Да. Так вот, мое глубочайшее мнение, уверенность, что, по крайней мере, представители двух профессий не имеют права учиться... Ну, по пятибалльной системе будем говорить, ниже, чем на твердую четверку. Это врачи, потому что не может врач-троечник лечить пациента. Исключено. Он его угробит, это понятно. И не может преподаватель, студент педагогического института, который должен потом учить детей, воспитывать детей, он не может быть троечником. О двойках вообще не говорю. Это должны быть супер ребята. Вы говорили только что про... Мы чуть раньше мы говорили про Финляндию, где потрясающая система образования, которая порвала всех и вся, она рвется наверх. Их диаграмма просто там колоссальный рывок, да, у них. Да, рывок. Да, и у них учителя это люди номер один. Так вот, у нас в институтах, в педагогических, все я боюсь, что даже...
боюсь говорить, что творится. Я боюсь говорить о тех людях, которые оттуда выходят, потом становятся учителями и учат наших детей. И мне кажется, что вопрос к вам. Готова ли наша система подготовки учителей выдавать такой товар, извиняюсь за выражение, да, таких специалистов, которым не страшно отдавать своих детей? И первое. И второе. В педагогических институтах учится огромное количество людей сейчас. На платных факультетах вообще, по-моему, бред. На бесплатных факультетах. Нужно ли нам такое количество? Может, у нас всего лишь должно каждый год выпускаться не больше там 50 человек? Я не знаю. Вот вопрос к вам. Сколько нам нужно учителей в год? И готовы ли мы к тому, что наши учителя выходят оттуда специалистами? Չափազանց տարողնակ հարց եք տալիս, Սերոբ ջան, բայց սկսենք... Մաս-մաս կարող ենք պատասխանել. Հա, իհարկե, առաջին հարցից, մանկավարժական համալսարան դիմում են, ավելի ճիշտ միասնական քննություններից հետո անցնում են այն ուսանողները, ովքեր... ցածր բալեր են ստացել, բարձրագույն բալերը անցնում են ավելի, այսպես ասած, էլիտային մասնագիտությունները, դրանք իրավաբաններ, միջազգային ագետներ, համալսարան, պետական համալսարան, պոլիտեխնիկ եւ այլն, ով ում միավորները այնտեղ չեն հերիքում, գնում են մանկավարժական։ Հենց մենք ամենասկզբից հասկանում ենք, որ Ֆինլանդիայում ճիշտ հակառակն է, մանկավարժական համալսարան, մանկավարժական կրթություն ստանում են ամենաբարձր միավորներ ստացած շրջանավարտները։ Ստեղից քայլ առաջին։ Կարող ենք ասել, որ դա քայլ առաջինն է, որը մենք պետք է կիրառենք մեզ մոտ։ Բայց չենք կարող կիրառել, որտեվ մանկավարժական համալսարանը մրցունակ, մանկավարժությունը, ուսուցչությունը մրցունակ մասնագիտություն չի, ուղղակի աշխատատեղեր, մանկավարժների թիվը ավելի շատ են, դպրոցներ կան գոնե ամեն գյուղում, հետևաբար այնտեղ աշխատատեղ կա, բայց դա բավարար պայման չի, չես կարող մարդուն ստիպել մանկավարժ դառնալ, եթե ինքը հեռանկարը չի տեսնում, ի վերջո մասնագիտություն ընտրում է շրջանավարտը, ինչու Ֆինլանդիայում այդպես է, որովհետև մանկավարժը, մանկավարժական գործունեությունը շատ բարձր հեղինակություն ունի երկրում, ամենաբարձր աշխատավարձն են իրենք ստանում, նկատի ունեցեք, ամենաբարձր աշխատավարձը, հետևաբար շրջանավարտը ի վերջո ուզում է ապրել, ուզում է լավ ապրել, լավ աշխատավարձ ստանալ, իսկ այդպիսի աշխատավարձ խոստանում է մանկավարժը, եւ նրանք գնում են մանկավարժական ու շատ մեծ մրցույթ է լինում, շատ մեծ, այսինքն դժվար է այնտեղ մանկավարժական համալսարան ընդունվելը, շատ դժվար է։ Անհետ Ներսեսունյան, դուք պատգամավոր էիք ազգային ժողովի։ Այո։ Դուք ծանոթ էիք բյուջեին։ Այո։ Ես վստահ եմ հիմա էլ եք ծանոթանում։ Այո, այո, այո։ Ձեր կարծիքով հնարավոր չէ մեր մանկավարժների, մեր ուսուցիչների աշխատավարձը բարձրացնել։ Միգուցե ես չէի հարցնի, չէի տա ձեզ այդ հարցը, եթե դուք չլինեիք այդ համակարգի մեջ ու չպատկերացնեիք։ Ուրեմն հնարավոր չէ, ասեմ ինչու, մեր կառավարությունը կրթությանը տալիս է հնայի այսօր 26%, այն դեպքում, երբ մենք ունենք կրթության զարգացման ծրագիր 2010-15 թվականների, 16-ից արդեն 25-ը նոր պիտի լինի, որ դեռ չկա, իսկ կրթության մասին օրենքը ասում է, որ պետությունը, կրթության նախարարությունը պետք է առաջնորդվի կրթության զարգացման պետական ծրագիր օրենքով,
որ ընդունվում է ազգային ժողովի կողմից։ Հիմա այսօր մենք չունենք այդ ծրագիրը, բայց գնում ենք։ Հիմա մինչև 15 թվականի զարգացման ծրագիրը նախատեսել էր 4%։ 2015 թվականին պիտի հասներ բյուջեի 4%-ը։ Մենք ունենք 2.6%։ Այսինքն կապ չունի, տեսեք, օրենք ենք ընդունել, որ պիտի հասնենք, բայց կառավարությունը մի միլիմետր քայլ չի արել, որ այդ թիվը բարձրանա, ընդհակառակը 3.2 էլ ենք ունեցել, իջել ենք 2.6%-ի, և աշակերտ թվով այս ֆինանսավորման համակարգը, որ մտել է, ինչքան աշակերտ կա, այդքան անգամ մի աշակերտի միջին թիվը, բազմապատկեք, աշակերտների թիվը Հայաստանում պակասում է, կրթության փոխնել է պակասում, դա իրար հետ կապված է, այս մեկ պատճառ, երկրորդ, մի վարկյան, երկրորդ պատճառի մասին չմոռանաք, կմոռանամ, հլավ ասեք, կմոռանամ, երկրորդ, մենք այսօր հանրակրթության մեջ ունենք 23-ից 24,000 մանկավարժի ժամ միջին, բայց աշխատում է 45,000 հոգի, 45,000, այսինքն այդ դրույքի ժամի համար նախատեսված գումարը, որ պիտի մեկ հոգի ստանար, ստանում է 2 հոգի, ստանում է 3 հոգի, բաժանվում է, դրա համար ուսուցչի աշխատավարձը այդքան ցածր է, բայց ինչի՞ է տենց, ինչի՞ է տենց, հիմա ասեմ, որովհետև կառավարություն չի կարողանում այդ օպտիմալ թիվը պահի, այդ նշանակում է ուսուցիչներին ազատել աշխատանքից և ասել, այսքան ժամ ունես, այսքան ժամ ուսուցիչ պիտի ունենաս, այդ սոցիալական ցնցման պատասխանատվությունը չի վերցնում, որովհետև մարդիկ ասում են, աշխատատեղ չկա, ուրիշ աշխատանք տվեք, անենք, լավ, ուսուցիչ ժամ չկա, չեմ աշխատի, բայց գնամ մի ուրիշ գործ ունեմ, ուրիշ գործ չկա, դրա համար կառավարությունը միայն սոցիալական ցնցում չլինի, հանրապետականներին հայուողների թիվը կչանա, չնայած չի կչանում, բայց ուզում եմ ասել, համարձակությունը չի երիկում, և բոլորը գիտեն, որ դա լուրջ պատճառ է, բայց չեն կարող դրան դեմ, քանակը, այսօր քանակ ուսուցիչների ինչքան են, 45,000, ինչքան են, ինչքան է պահանջվում, 23-ից 25,000, ամենաշատը, այո, ու այդ ժամանակ մենք կստանանք ավելի որակով ուսուցիչներ, այո, մենք կստանանք գոնե ուսուցիչներ, որոնք ավելի բարձր աշխատավանք կրկնակի ավել կստանան, իսկ այդ նշանակում է ուսուցիչը ավելի կկապվի դպրոցի հետ, այդ նշանակում է շատ ժամերով դպրոց կգա, չի գա ծիկանի գնա, 10 ժամով, 9 ժամով, ուսուցիչը պետք է կապվի դպրոցի հետ։ Առաջի ուրեմն հարցը, եթե մենք քանակը կրճատենք օպտիմալին, դա 20, կիսում ենք փաստորեն, մենք կստանանք ավելի բարձր մակարդակի աշխատավարձ ունեցող և ավելի բարձր մակարդակի ուսուցիչներ, որտեղ մենք կարող ենք ատեստացիա անցկացնենք և ամենավատերին հանել, ամենալավերին թողնել, միանշանակ, այդ երկուս, և երրորդը, եթե մենք կարողանանք օրենքին համապատասխան բարձրացնենք միջև 4%, հա, ուրեմն իրանք կրկնակի ավել գումար կստանան, ու կդառնա, որ Հայաստանում ուսուցիչները կդառնան ամենաբարձր, ու բարձր աշխատավարձ ստացողներից բարձր, այո, այդ դեպքում արդեն կարելի է բարձրացնել, այն որ ինչից որ մենք սկսեցինք, որ ամենաբարձր բալերով պիտի անցնեն, որ ուսուցիչ դառնան, այո, եւ այլն, ես գիտեք այն ինչ հարց եմ դզում, տայ կվերադառնանք, ով է մեղավոր, որ այդ օրենքը չի կիրառվում, կառավարությունը, հասկանում եք, կրթության զարգացման պետական ծրագիրը, դա ժողովուրդը չի գրում, դա կառավարությունն է գրում, նախարարություն է գրում, կրթության նախարարությունը, անպայման ֆինանսների նախարարությունը և արդարադատության նախարարությունը, այսինքն իրենք բոլորը դնում են իրենց ռեզոլյուցիան, իրենց դիտողությունները անում են,
ու վերջում ազգային ժողովը ընդունում է, ազգային ժողովի ընդունած օրենքում գրված է 4% հնայի 4%-ին հասցնել մինչև 15 թվականը։ Չենք հասցրել, հակառակը հասցրել են։ Հիմա այո, հիմա այս հարցը պիտի տրվի վարչապետերին նախորդ եւ հիմիկվա։ Ուհ։ Եվ ասի այս ոնց էք բացատրում, երբ օրենքը չի կատարվում։ Եվ ոնց են բացատրում, որ օրենքը չի կատարվում։ Չեն բացատրում։ Չեն բացատրում։ Իսկ հարցը տվողը, չկա։ Դեսեք, երբ ես ազգային ժողովում էի, ես այն քաղաքական ուժի ներկայացուցիչն էի, որ կարող էի ցանկացած հարց տալ։ Եվ հատկապես այս հարցերի վրա սևեռվում էի։ Այսօր կրթության ոլորտի պատգամավորների մեջ չկա ընդդիմադիր քաղաքական ուժի ներկայացուցիչ։ Չկա։ Բայց չէ, որ մենք խոսում ենք մեր երեխաների մասին։ Ինչ կարևոր է լինել։ Շատ ճիշտ եք ասում, ինչ կարևոր է։ Մեր երեխաների մասին ենք խոսում, մեր ազգի ապագայի մասին ենք խոսում։ Չէ՞ որ նույն իրանց երեխաներն են։ Այո, շատ լավ։ Այդ դեպքում մի այլ տեսակետից այս հարցը դնենք։ Երբ օրենքը չի կատարվում, չի գործում, եւ ոչ միայն այս օրենքը, շատ մաներ գրված չի գործում, ով է պատասխանատուն? Քաղաքական այն ուժը, որը այսօր ձևավորում է կառավարություն, ճիշտ է? Հիմա այդ կառավարության, այդ քաղաքական ուժի ներկայացուցիչները ազգային ժողովում, որոնք ընդունել են այդ օրենքը, պիտի շրջվեն եւ կառավարությանը պատասխանատվության ենթարկվեն, ասեն ես ընդունել եմ այս օրենքը, դու ինչի՞ չես արել, այդ օրենքը մինչև ստեղ գալը քո ձեռքի տակով է անցել, այսինքն դու տեսել ես 4% ես գրել, բերել ես, ես հաստատել եմ, հիմա ինչու՞ չեն ասում, ինչու՞ այդ դուք տեսել եք, որ հանրապետական կուսակցության պատգամավորն որևէ մի պատգամավոր վերկենա կառավարությանը քննադատի կոնկրետ այս հարցով։ Լուրջ հարց է, չէ՞, որտեղ ամենալուրջ հարց է, որտեղ դա բոլոր երեխաներին է, հանրապետական երեխաներին էլ, իմն էլ, ձերն էլ, բոլորին էլ, բայց չեք լսի այդպիսի հարց, չկա այդ հարցը, հասկանում եք, այդ հարցը տվողը չկա, այսինքն կառավարությունը ազգային ժողովում պատասխանատվության կանչող չկա, կառավարություն եւ ազգային ժողով իրար այսպես պաս են տալի, նա նրան լղոզեն, փակեն, կոծկեն, չխոսեն, չբարձրաձայնեն, կարծես ջայլամի քաղաքականություն, եթե իրանք չեն խոսում, ուրեմն խնդիր չկա, բայց խնդիր կա, խնդիր կա, այն էլ ինչպիսի խնդիր կա։ Հիմա այդ հարցը օթի մեջ է։ Հիմա գալիս է հաջորդ զարգացման ծրագիրը, հա։ Բայց այդ զարգացման ծրագիրը արդեն պետք է լիներ։ Չկա։ Նախարար փոխվեց։ Բայց ի՞նչ կապ ունի նախարարը ծրագրի հետ։ Չէ։ Ուրեմն համակարգը գոյություն ունի, նախարարը ի՞նչ կապ ունի։ Վայ։ 2016-25 թվականների զարգացման ծրագրին նախագիծը պարոն Աշոտյանի օրոք գնաց ազգային ժողով, եկավ նոր նախարարը պարոն Լևոնը Գալստյան Լևոն Մկրչյան, ներողություն, հա, Լևոնը Մկրչյան եկավ եւ ետ կանչել տվեց այդ, այո, ինքը ոլորտի պատասխանատուն է այս պահին, եւ այնտեղ կան բաներ, որոն գրված էին բաներ, որ ինքը համաձայն չէր, նորմալ, հետ կանչեց,
Եվ հիմա վերանայվում են եւ կարծեմ, չգիտեմ հիմա ուր է կառավարություն գնացել է թե չէ, դեռ չգիտեմ, բայց փաստորեն մենք այսօր չունենք ճարագիր։ Այո, չունենք։ Բայց համակարգը չի զգում, որտեւ եղած ժամանակ էլ չի աշխատում։ Եղած ժամանակ բաներ կար այնտեղ գրած, որ այդպես էլ կյանքի չկոչվեց։ Ես մեկն եմ ասում միայն հնայի 4%-ի մասին, բայց այնտեղ շատ բաներ կան, որ չկոչվեն։ Բայց չեմ կարող չասել, որ այնուամենայնիվ մի ոլորտ կա մեր կրթության մեջ, մի բաժին կա, որ մեծ հաջողություն է։ Դա, այո, սիրո, ներառական կրթությունը։ Իհարկե դա դեռ շատ հում է, բայց հում է այն մարդու համար, ով կրթության գաղափարախոսությունը երեխայի աչքերով չի տեսնում։ Կրթությունը յուրաքանչյուր երեխայի համար է կազմակերպվում։ Եվ դերառական կրթությունը, այո, մենք, ես անձամբ 99 թվականին որպես դպրոցի տնորեն առաջին այդ դպրոցում է սկսել, առանց բարի իմաստը նույնիսկ հասկանալու, ինչ է այդ ներառական կրթությունը։ Ուղղակի ինձ փաստի առաջ են կանգնացրել հույսի կամուրջ հասարակական կազմակերպության տնորենը Սուսաննան Թադևոսյան, կանացի մի բանի սեղանի շուրջ, վիդեո դրեց թատերական ներկայացում, որտեղ խաղում էին հաշմանդամություն ունեցող երեխաներ։ Ու ես սենց բերանս բաց, 30 տարի լինելով մանկավար, ասում եմ, այս երեխաները ուր են դպրոց գնում, բայ ինչի ես իրենց չեմ տեսել։ Ասես, նրանք գնում են հատակ դպրոց։ Ես խնդրում եմ այս թեման թողնենք ամենավերջում, որտեվ ես չեմ ուզում կտրվել լուրջ հարցից, որը մենք բարձրացրեցինք հիմա։ Հաջողությունը շատ լավ բան է, ու մենք անպայման այդ հաջողության մասին կխոսենք, ու ես ասեմ, որ նույնիսկ առաջի լրատվականը բավականին շատ սյուժեներ է պատրաստել դրա մասին, ես ծանոթ եմ, ես վերջերս Ղափանից էլ ստացանք տենց նյութ եւ այլն, դրա համար ես գիտեմ, որ դա կա ու դա շատ լավ է, բայց ես կուզենամ մենք հիմա նորից կես ժամը նորից անցավ, մի փոքր հանգստանանք եւ վերադառնանք մեր խոսակցությանը ու այն խնդիրներին կապված ուսուցիչների պատրաստման եւ իրանց վճարունակ դառնալու մասին խոսանք։ Անօգուտ զրույց է։ Իմ համար շատ օգուտ է, որովհետեւ ես հասկանում եմ, որ նաեւ մարդիկ, ով մեզ լսում է հիմա, ինչ որ բաներ իրանց մեջ կարող ենք փոխենք։ Չգիտեմ, այդ փոփոխությունը պիտի լինի ոչ այնքան կառավարության մեջ, ինչքան մեր մեջ։ Այո, ինչքան մեր մեջ։ Կվերադառնանք այս խոսակցությանը 3-4 րոպեից հետո։ Հա, եկեք առանց այդ միջումի գնանք, այս մեկն էլ անենք ու գնանք առանց այդ միջումի։ Мы сейчас еще раз на пару минут буквально прервемся и продолжим наш разговор, потому что у нас становится жарко, мне, по-моему. Мне так кажется, по крайней мере. Интересно. Few day and night. Ну что ж, мы опять возвращаемся. Анайт Нерсес, обещаю больше без перерывов. Просто мы так как ушли от темы, я поэтому немножечко притормозил, чтобы мы вернулись к нашему разговору. Два вопроса, которые меня заинтересовали, я очень хочу. Потом мы перейдем еще и к вопросам, которые идут от наших слушателей. Первое. Я вас спросил, нужно ли нам такое количество выпускников педагогических институтов и университетов, особенно
Вот сейчас я узнал от вас, что у нас их в два раза и так больше, и они нам не нужны. Нам не нужно столько учителей сегодня. Так вот, ваше мнение, сколько в год нам нужно новых учителей, молодых специалистов? Չեն կարող դնել այդտեղ սահման, պետությունը իրավունք չունի ասելու, թե ես այսքան մանկավարժեմ ընդունում, որտեղ դա իրավունքի սահմանափակում է, շրջանավարտը, դպրոցի շրջանավարտը ուզում է մանկավարժական ընդունվել, այո, մենք կարող ենք սահմանափակել այս տարի այս համասարանը ընդամենը 20 տեղ ունի, ա գիտեք, համասարանը այսօր պետական ֆինանսավորում չնչին է ստանում, համասարանը այսօր այդ ուսանողների վերած գումարներով է սնվում, հետևաբար դու չես կարող ասել համասարան ընդամենը 20 հոգի է ընդունելու, դա կլիներ, եթե պետությունը ասեր ամբողջությամբ ես քեզ ֆինանսավորում եմ, այս տարի 20 հոգի է ընդունելու, հետևաբար այդ սահմանափակումը քանի որ չի կարող լինել, որ դա մարդու իրավունք է, ոչ թե համասարան, դա ցեխ է դառնում հիմա, բայց դա չի, ուջուր ինտերնետի ցեխ են, որ ասում են այդ է դառնում, բայց գիտեք ամբողջ խնդիրը նրանում է, որ կարող են շատ շրջանավարտներ մանկավարժական համասարանը տալ տվյալ տարում, բայց աշխատատեղերը շատ քիչ են, օրենքում ամրագրել ենք, որ մրցույթով պիտի ուսուցչին ընդունի դպրոցը, դա մի շեմ է, որը թույլ է տալիս դպրոցին, պարտադրում է, օրենքով պարտադրում է, որ ինքը ընտրի լավագույնին, եւ ինչ է ստացվում, չկա ընտրություն, մրցույթ հայտարարվում է, ինչպես օրենքի մեջ գրված է, ձևական, ձևական, եւ եթե տնորենը ինչ որ մեկին ուզում է ընդունել, տարբեր թե կոռուպցիոն, թե բարեկամ, թե խնամի ծանոթ դրդապատճառներով, ապա ինքը ժամանակավոր ընդունում է, ընթացքում մրցույթը հայտարարում է, այդ ժամանակավոր աշխատողը գալիս է իբրև թե մրցույթին մասնակցում է եւ իրեն նշանակում է, եթե այնտեղ կողքից մի 10 հոգի էլ գան մրցույթին մասնակցեն, եթե տնորեն ուզում է այս մեկին, այդ մեկը անցնում է, հասկանում եք, ոչ մի տեղ ընտրություն չի կայանում, ոչ քաղաքական դաշտում, ոչ դպրոցի տնորենին ընտրության ժամանակ, ոչ էլ մանկավարժի, հետևաբար ստացվում է, կարող է լավ մանկավարժը դուրս մնա, վատ մանկավարժը, ինչու դպրոցի տնորենը պիտի այդ տեսակ մտածելակերպ ունենա, ինչու, որովհետև դպրոցի տնորենը տնորենին զանգում է վերևից ինչ-որ մի չինովնիկ Իրանից վերև, որից ինքը կախված է, ասում է, այս մեկին պետք է ընդունես, եւ տնորենը չի համարձակվում, ասի, որ կներես էլի, եկեք մրցույթ անենք, եթե անցնի, սիրով կընդունեմ, բայց եթե չանցնի, չեմ ընդունի, չի ասում, ասում է, եղավ շեֆ, ու այսպես, այսինքն մի խոսքով մի հատ բարդակ վիճակ է ստացվում, տեսեք, այս վերջերս նախարարը ինքը ասեց, որ այդ մրցույթը ավելորդ բան է, բյուրոկրատիա է եւ այլն, չէ, ես համաձայն չեմ, որովհետև նախարարի այդ խոսքերը ասելուց, տարածվելուց հետո Facebook-ով գրեց ինձ մի ուսուցիչ, տղամարդ ուսուցիչ, երիտասարդ, ասեց, «Էս ինչ է, կարող ես մրցույթը օրենքից հանեն»։ Ասի, «Մինչև հիմա քանի դեռ օրենքում կա, այդ պիտի շարունակի մնալ, ինչ տեսակետեր ունենա նախարարը, կարևոր չի»։ Ասում եմ, ինչի ես անհանգստանում, Վարդան է անունը,
ասում է, ես մրցույթով եմ անցել։ Մմ։ Ես վախենում եմ, եթե ես չնի, ինձ նման հատուկենտ գոնե մրցույթով անցած լավ ուսուցիչներ էլ չեն լինի դպրոցում։ Բոլոր դեպքերում դա մի մաղ է։ Մի մաղ է։ Դպրոցի տնօրենը, որը շահագրգռված է կրթության շահերից ելնելով աշխատել, այսինքն երեխաների կրթության որակի համար շահագրգռված է, սա իր համար շատ լավ մի դագանակ է, որ ով ուզում է զանգի, ասի կներեք, մրցույթով թող անցնի, խնդրեմ, բայց տեսեք, իսկ եթե այդ էլ չլինի, երբ ես տնօրեն էի, ինձ էլ էին այդպես զանգում ինչ-որ բաներ, անենց հաճույքով էի մերժում, այն ինչ լավ էի ինձ զգում, որ իմ վերևի շեֆին մերժում, ասեմ, ոչ, այսպես պետք է լինի, այն ժամանակ այս մրցույթ բանը չկար, բայց օրինակ կարող էին զանգել ասել, այս երեխային ընդունի, ասում եմ, տեղ չունեմ, դասարանում 35-ից ավել չի կարելի, դե լավ, ոչ, չեմ ընդունի, իսկ այսօր դպրոցներ կան քաղաքի կենտրոնում, որտեղ աշակերտների թիվը թույլատրելից ավել են, չի կարելի, նույն են ուսուցիչները, թույլատրելից ավել են, ինքը դպրոցի տնօրենը կարող է շատ լավ դա հարթել, գիտեք, օպտիմալացնել, ինքը ունի այսքան ժամ հայերեն, այսքան ռուսերեն եւ այլն, օպտիմալ ուսուցիչների թիվ ունենա, կան դպրոցներ, որ այդպես են, այդտեղ աշխատավարձն էլ է բարձր, այդտեղ ուսուցիչների մրցակցությունն էլ է բարձր, որովհետև ինքը գիտի, եթե ինքը լավ չաշխատի, դպրոցի տնօրենը, այո, հազար հիմա գործիքներ կան մարդկան ձերքին, որով կարող են որակը չափել եւ դնել, անհետ նրսես նպաստորեն դառնում է, որ մենք պետք է մեր հույսը դնենք անձերի վրա, կոնկրետ դպրոցի տնօրեն, այո, ուրիշ տարբերակ չեն տեսնում, որովհետև համակարգը, որը որ գրված է, որը որ պետք է աշխատի, չի աշխատում, տենց ոնց որ պետք է։ Ինչու չի աշխատում, որովհետև մեր հասարակությունը, մեր հասարակությունը, մեզանից յուրականչուրը, եթե օրենքը այսպես է, բայց իր շահերից չի բխում, բոլորն ուզում են շրջանցել օրենքը, մեր հասարակությունը, տեսեք, վստահ եմ, որ գնում են դպրոց, ասում են, ժամ, դաս, տնորին ասում է, գիտեք, չունեմ, տեղ չկա, սա գտնում է վերևներում անպայման ինչ-որ մեկին, ում ձայնը լսելի է տնորինի մար, և այս խեղճ տնորինին դնում է վատ վիճակի մեջ։ Մենք զանգ ունենք, եկեք ընդունեք։ Ալո, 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 не слышим. А, я должен еще вот это вот нажать. Алло, а, отбой. Все, сейчас еще раз. Зангек нориц, мэнг дзэр занга контуннэнг. Верадарнанг. Пасторен, мэнг, эсор, ете унэнанг, ճիշտ տնօրեններ, ճիշտ, ա, ճիշտ հասարակություն, այո, հասարակություն, որը հարգում է օրենքը, հասարակություն, որը չուզենա շրջանցել, հարկը մուծի ճիշտ տեղին, օրենքով աշխատի, օրենքով շարժվի եւ իր շահերը օրենքին հարմարացնի, ոչ թե օրենքը բերին իրեն հարմարացնի, իսկ հասարակությունը այդպեսին չի, որովհետև տեսնում է վերևում, բոլորի համար չէ օրենք, այո, ընտրովի է աշխատում, ասում է, դե լավ, եթե քեզ համար ընտրովի կաշխատի, ինձ համար էլ թող ընտրովի աշխատի, ինչի, այ, հասկանում եք, հիմա հավը ձվից թե ձուն հավից, իշխանությունը հասարակության թե հասարակությունը իշխանությունը, այս, ահա, զանգը եկավ, հեսա մենք փորձենք միացնել, ալո, ալո, բարև ձեզ, բարև ձեզ,
Կարող եմ հարց տալ ձեզ։ Իհարկե, բայց ներկայացեք սկզբից։ Ահա, ես Իրենն եմ։ Իրեն, լսում ենք ձեզ։ Ահա, շատ ուրախ եմ, որ հնարավորություն ունեմ Տիգին Մաքսյան ձեզ հարց տալու եւ անձամբ լսելու ձեզնից։ Իմ հարցը ծագեց ինձ մոտ ներառական կրթության վերաբերյալ, եթե կարելի է։ Դուք նկատեցիք, որ դա մեզ համար դիտարկեցիք իբրև հաջողություն ներառական կրթության ներառումը ինքնահաղթահարման տեսակետից եւ Մոլևիչի քառակուսուցմի փոքր դուրս գալու տեսակետից, այո, բայց ինձ մոտ հարց առաջացավ, արդյոք հայ մանկավարժները ոչ միայն մարդկային վերաբերմունքի տեսակետից, այլև սպեցիֆիկ մեթոդաբանական տեսակետից պատրաստ են նման երեխաներին համապատասխան, այսպես ասենք, ծառայություն մատուցել մանկավարժական, եւ արդյոք աշխատանք տարվում է, որպեսզի երեխաները, որոնք գիտենք, որքան երեխան փոքր է, այնքան նախոսում է բացեի բաց, հաճախ կարող է վիրավորել, որպեսզի ադեկվատ վերաբերվեն, որովհետեւ բնական է, երբ երեխան տեսնում է 40 աշակերտ միանման եւ մեկը մի փոքր տարբեր է, կարող է վերաբերմունքը եւ նույնիսկ հարցերը դինեն մի փոքր ոչ կորեկտ։ Արդյոք տարվում է աշխատանք։ Շնորհակալություն, Իրեն ջան։ Շնորհակալություն, Իրեն ջան։ Ես սիրով կպատասխանեմ։ Ես թողնեմ, թե։ Չէ, կարելի։ Ուրեմն տեսեք, մենք ներառական կրթությունը սկսել ենք մտածելով, որ դա հաշմանդամ երեխաներին բոլորի հետ ներառելու կրթություն է։ Անձամբ ես սկսել եմ այդտեղից, բայց հետո իմ փորձը ցույց տվեց, որ դա բոլորովին էլ հաշմանդամություն ունեցող երեխային հատուկ կրթություն տալու ձև չէ, այլ դա կրթության մի ձև է, որտեղ յուրաքանչյուր երեխայի իր կարիքին համապատասխան կրթություն կազմակերպելու գաղափարն է դրված մեջը, այդ թվում կրթության առանձնահատուկ պայմանների կարիք ունեցող։ Դուք ասում եք 40 երեխա նույն ձևի, եւ հանկարծ մենք ոչ, 40 նույն ձևի երեխա չկա։ Այդ 40 երեխաները, եթե մեջները հաշմանդամություն ունեցող էլ չեն, բայց միշտ իրար կկպցնեն մի բառ, դու բոյով ես, դու քաչալ ես, դու սենցես, ինչ ասես, եւ դա մեր հասարակության պատկերն է ցավոք սրտի, բայց ես ձեզ ասեմ, երբ ես 99 թվականին սեպտեմբերի 1-ին ընդունեցի առաջին լուրջ հաշմանդամություն ունեցող երեխային հատուկ դպրոցից եւ 4-րդ դասարան, ոչ առաջի դասարան, այն դասարանը, որի մեջ ընդգրկվեց այդ երեխան, զարմանալիորեն հատուկ գուրգուրող վերաբերմունք մենք տեսանք, որտեղ ես էլ ունեի այդ մտավախությունը, ծնողներն էլ ունեին, առաջին տարին մեկը, հետո 5-ը, 6-ը եւ այդպես շարունակ, եւ մենք տեսանք, որ այդ երեխաների համար այդ տարբերությունները նկատելի չեն, քանի դեռ մեծերս մատնացույց չեն կանում, իրենք երեխաները իրար տեսնում են այնպիսին, ինչպիսին իրենք կան, այո, կարող են էպիտետներ էլ դնել, բայց դա բոլորովին հատուկ կարիքով չի պայմանավորված, նրանք ցանկացածին կարող են էպիտետ դնել, ինչպես արդեն ասեցի։ Հիմա գանք մանկավարժներին։ Մանկավարժական համալսարանում արդեն 4-րդ տարին է բոլոր մասնագիտությունների գծով մանկավարժները ունեն 2 կրեդիտ պարտադիր, մեկը բակալավրիատում, մյուսը մագիստրատուրայում, այսինքն բոլոր մասնագետները, բոլոր առարկայական մանկավարժները մանկավարժական համալսարանից գիտեն ինչ է ներառական կրթությունը։ Դուք ասեցիք ծառայություններ, դա այլ բան է։ Հիմա
այն օրենքը, որ 15 թվականին ընդունվեց Հայաստանի Հանրապետությունում, շատ առաջադեմ օրենք, որ կրթության հանրակրթության ոլորտը լինի համընդհանուր ներառական, այդ նշանակում է յուրաքանչյուր երեխա սովորի բոլորի հետ, որ հատուկ դպրոցները ծայրահեղ դեպքերում լինեն, իրար հետ սոցիալիզացվեն, հասարակությունը դպրոցից այդ հաշմանդամություն ունեցողներին իր մեջ ներառի, և որ հետո աչքերը չորս չչռի, ինչ որ մի սայլակի վրա կամ ոչ ստանդարտ, այսպես ասենք, կառուցված ունեցող մարդկանց վրա, և այս փորձը, այս օրենքը աստիճանաբար պիտի ներդրվի Հայաստանում ըստ մարզերի։ Տավուշը արդեն 5 տարի է անցել է, այս տարի Սյունիքն է անցնում, հետո Լոռին, և մինչև 2025 թվականը Հայաստանի բոլոր մարզերը կանցեն համընդհանուր ներառման, ու բոլոր մարզերում կլինեն մանկավարժահոգեբանական ծառայությունների կենտրոններ, որոնց մասնագետներին դպրոցը կհրավիրի իր այդպիսի հատուկ կարիք ունեցող երեխաների համար ծառայություններ մատուցելու։ Այդ ծառայությունները կլինեն հոգեբանական, տարբեր թերապիստներ, լոգոպեդներ, հատուկ մանկավարժներ, էրգոթերապիստներ, չգիտեմ, հազար ու մի անուն կա այնտեղ, բոլորը չեմ հիշում, ուզում եմ ասել, որ աստիճանաբար այդ ցանցը մարզ առ մարզ դրվում է, հետևաբար առաջադեմ բան է, և հասարակության մեջ հանդուրժողականության լուրջ փոփոխություն է բերում սա։ Ես համձամբ տեսել եմ Տավուշի մարզում, որտեղ 5 տարի արդեն գործում է, Տավուշի մարզ, եթե մտնեք, գյուղի մեջ պապկների հետ խոսեք, հարցրեք, ձեր գյուղում հաշմանդամ երեխա կա, ասում է, հա, կա, ես ինչի երեխան են, ինչ երեխան, ասում է, դպրոց գնում է, հա, Վալա ջան, գիտես, ասում է, առաջ չէր գնում, բայց հիմա գնում է, հիմա, ուզում եմ ասել, հասարակությունը դառնում է հանդուրժողական և յուրաքանչյուր մարդու, ցանկացած հատուկ կարիք ունեցող մարդու, ընդունում է այնպիսին, ինչպիսին կա։ Նուսա ես իհարկե շատ լավատեսական նախադասությամբ եմ ասում, բայց աստիճանաբար կլինի անցում դրան, որտեղ մենք գնում ենք Եվրոպաները, տեսնում ենք մարդկանց համար ոչ մի խտրականություն չկա, պայմաններն են պետք, կրթության առանձնահատուկ պայմաններն պիտի ստեղծվեն երկրում, դպրոցում, փողոցում, խանութում, ամեն տեղ, ինչպես դրսում է, տրանսպորտում, հիմա Երևանում կա ավտոբուսներ, որոնց մեջ կարող են սայլակով մարդիկ տեղավորվել, աստիճանաբար գնում ենք դրան։ Ես ձեզ խոսք էի չէ տվել, որ մենք է թեմային կանրադառնանք։ Այո, տեսակ։ Այո, տեսա։ Դե, որ մենք սկսեցինք հարցերին պատասխանել, մեր ես իմ հարցերը մի քիչ հետ կգցեմ և ռադիոլուսողների հարցերը կտամ։ Լուսինեն է ձեր, չէ, չէ, բան Facebook-ով են ուղարկել, դրա համար ես եմ ձեզ անպայման չի հակնել։ Այո, լսում եմ։ Լսափողները, չէ, ճիշտ եմ ասում։ Ուրեմն, Լուսինեն սենց հարց է տալիս. Կատարվում են արդյոք դասալսումներ դպրոցներում ու հետևում են ուսուցիչների արդար վերաբերմունքի երեխաների հանդեպ, եթե այո, ի՞նչ հաճախականությամբ և ինչպես։ Լուսնե ջան, հատուկ այդ նպատակով դասալսում չեմ կարծում, թե պիտի կատարվի, դասալսում դպրոցներում իրականացնում են դպրոցի ուսմասվար, տնորեն, մեթոդ միավորման նախագահ, և շատ քիչ դեպքերում, ասենք կրթության ազգային ինստիտուտի մասնագետները կամ տեսչության մասնագետ, դա մի խոսքով
Այդ գործը հիմնականում դպրոցի ուսմասվար, տնօրեն և մեթոդ միավորման ուսուցիչներին են անում։ Եվ հնդացս դասապրոցես, դասալսման ժամանակ, իրենք իհարկե դրան էլ պիտի ուշադրություն դարձնեն։ Արդար գնահատման խնդիր, իհարկե կա, ամեն տեղ կա, արդարության պակաս ամեն տեղ ունենք։ Մեր հասարակությունը։ Այո, մեր հասարակության մեջ ամեն տեղ, բայց գիտեք, երբեմն նայած ով է այդ խնդիրը բարձրացնում, երբեմն ծնողն է բարձրացնում այդ հարցը, այդ խնդիրը, նեղված է, իմ երեխան լավ պատասխանեց, ցածր գրի, ուսուցիչի ցածր նշանակեց, կամ դասարանի երեխաներն են այդպիսի խոսակցություններ անում, ամենալավը դա կարող են վերահսկել երեխաները, դասարանի երեխաները, իրենք ամենաարդարամիտ ձևով կարող են ասել, որ ուսուցիչն է ճիշտ գնահատում, որ ուսուցիչը անարդար է մոտենում, այդ երեխաները, իսկ երեխաների ձայնը միշտ կարել է լսել, եթե ուզենա, օրինակ դպրոցը կարող է անանուն հարցում անել երեխաների մեջ ուսուցիչների վերաբերյալ։ Եվ այդ հարցաշարը, որը կտան երեխաներին, այդ հարցաշարի մեջ կարելի է դնել շատ հարցեր, որոնց երեխաները, ասեմ, շատ սիրով են պատասխանում։ Ամեն տարի դպրոցներում լավագույն ուսուցիչ են ընտրում և այլն։ Իմ փորձից եմ ասում, դա միայն երեխաների միջոցով են անում, միայն։ Իսկ ընդհանրապես այդ դասալսումները ինչի համար են արվում, որ հասկանան ինչքանով է լավ ուսուցիչը, ինչքանով է ճիշտ դասավանդում։ Այո, իհարկե, եւ ինչքանով իր դրված առաջադրանքը ծրագրային նյութը տեղ է հասցնում, ինչքանով դասապրոցեսը ինտերակտիվ է, արդյունավետ է, գիտելիքը հասնում է տեղ, փոխմբռնումը կա, աշակերտ ուսուցիչ այդ կապը կա, բա ոնց, բա ուսմասվարը ինչի համար է, ուսմասվարը նրա համար է, որ հետևի դասապրոցեսի որակին, արդյունքին, գործիքներից մեկն էլ դասալսումն է, միայն դասալսումը չէ, գործիքներից մեկը դասալսումն է երեխաների գիտելիքների ստուգման թեստի միջոցով ստուգում, նայած թե ինչն ես ուզում ստուգել, ընթացիկ գիտելիքները, թե արդյունարար գիտելիքը, կախված նրանից կարող ես տարբեր տեսակ թեստեր տալ և հետևել ուսուցչի որակին։ Իսկ ինչքանով է այսօր ուսուցիչը ազատ, այդ ծրագիրը շատ չի իրան պահում այդ ինչ-որ կափարիչի մեջ, էլի սենց ռամկեքի մեջ։ Այսօր ուսուցիչը օրենքով ավելի ազատ է, քան օրինակի համար, օրինակի համար, ես համարում եմ, որ ես ուսուցիչ եմ եւ համարում եմ, որ Դաստայևսկի «Преступление и наказание» պեչի, պարտադիր չի, բացարձակ, երեխաները այդքան հասուն չեն, որ հասկանան այդ ստեղծագործությունը, եւ դրա տեղը ես ավելի լավ է, ես ուսուցիչս կմցնեմ, օրինակի համար, Ալեքսանդր Բիլյայևի «Պրադավեց воздуха» ստեղծագործությունը, որը այսօր էկոլոգիայի մասին եւ մեզ հետաքրքիր։ Օրինակ, ես կկարողանամ այդ բանը անել, թե ոչ։ Տեսեք, չեք կարողանա անել, բայց ես գիտեմ ուսուցիչներ, որ անում են, այո, գիտեմ ուսուցիչներ, որ իրենք դպրոց գիտեմ նույնիսկ, ոչ միայն, որ ինքը իր ծրագրային նյութեր, հատկապես գրականության տեսակետից, իր ծրագիրն իրականացնում, այո, ինքը ունի իր տեսլականը, ապագա քաղաքացու, հայ մարդու տեսակի եւ այդ արժեքները կրողին, եւ ինքը ասում է, որ այս կերպարների միջոցով ես կդարձնեմ նրան, եւ չեմ կարծում, որ որևէ մեկը
գլխի է ընկել դա եւ իրանց որովհետեւ այդ երեխաները բայց գիտեք այդ երեխաները միասնական քննության որ գնան թեստը վերցնեն թեստի մեջ եթե կան հարցեր խնդիր կունենան այո խնդիր կունենան հետեւաբար այդ երեխեքը կրկնուսուցի մոտ թեստը կսովորեն իհարկե ես հասկանում եմ որ մեծ մասը երեխաների մեկյա գնում են եւ պարապում են ընդունվելուց առաջ եթե իրանց պետք է կոնկրետ բուհը եւ կոնկրետ գիտելիքները բայց տեսեք այսօր եթե ժամանակին պարտադիր էր թե դասագիրքը թե ծրագիրը պետք է այդ քարակուսները դուրս չգար այսօր օրենքը ուսուցչին ասում է կարող ես դու դասագիրքը ընտրել ծրագիրն է պարտադիր այս ծրագիրը դու քո դասագրքով քո ինտերնետային նյութերով դու այս ծրագիրը ինձ հարցրու բայց ոչ մի ուսուցիչ դա չի անում դա որտեվ հավելյալ աշխատանք է եւ դժվարը դա դժվար է դա շատ լուրջ գործ է դա գիտական բանը ուսուցիչին շատ հեշտ է ասել դասագրքի էս էջը բացեք էս էջը նույնիսկ ալտերնատիվ դասագրքերը չեն վերցնում գիտեք սենց մի հատ միտք առաջացավ եթե մենք խոսում ենք ստույգ գիտությունների մասին մաթեմատիկա ֆիզիկա քիմիա պարզ է որ այնտեղ էսյանեյան ճանապարհ չկա դու կարող ես հետաքրքիր մատուցել քո առարկան բայց գրականություն հումանիտար տեսակետից կարելի է շատ ավելի հետաքրքրացնել երեխաների համար իհարկե պարտադիր դա պետք է անեն գիտեք Սթիվ Ջոբսը ասում է ուզում ես մարդուն ճանաչել հետաքրքրի իմացի թե ովքեր են նրա հերոսները շատ հետաքրքիր գաղափար իհարկե այսինքն որ հերոսներն են նրան ձևավորել որ հերոսներն են նրա մեջ արժեքներ դրել շատ կարևոր է հետևաբար իսկ այդ հերոսներին ով է տալիս դպրոցը կրթությունը ուսուցիչը հիմա ես ֆիզիկ եմ ես տեղյակ եմ հա բայց երբ է տարիներ առաջ դաս եկեի ես 7-րդ դասանում իմ աշակերտների համար այսպես ծառի տակ հավաքված կարդում էինք Ռիչարդ Բախ Ջոնաթան Լիվինգստոն ջահը ես դա շատ կարևոր էի համար եւ բոլոր այն օրից որ ես այդ ստեղծագործությունը կարդացել եմ այդ փոքրիկ բանը այդ օրվանից ես իմ աշակերտներին համար կարդացել եմ, խոսել ենք, քննարկել ենք։ Եվ այսօր այդ աշակերտները, որ արդեն 35-36 տարեկան են, հնարավոր չի, որ մենք հանդիպենք ու իրենք չասեն, հիշում եք ծառի տակ, որ մենք կարդացինք ճայը։ Ես ուղղակի պատկերացնում եմ, եթե օրինակի համար ին ֆիզիկայի ուսուցիչը Նյուտոնի օրենքը բացատրելիս տաներ մեզ այգի եւ ցույց տար ոնց էր այս խնձորանգնում եւ ինչա դաշը նշանակում։ Ինչքան դա ավելի հետաքրքիր եւ իմ համար ավելի հիշվող բան կդառնար եւ Ֆինլանդիայի դասերը այդպես են լինում։ Անենք էլի տենց մեզ մոտ էլ։ Եկեք անենք էլի։ Խնդրում եմ ձեզ, դիկին բաշխանեք, ինչա պետք դրա համար։ Ինչա պետք պետքա ունենանք ազատ ուսուցիչ, ազատ մտածող ուսուցիչ, գաղապարներ չունեցող ուսուցիչ։ Չվախեցող ուսուցիչ։ Ոնց ստանանք։ Ոնց ստանանք տենց ուսուցիչ։ Պատվերը պիտի գա հասարակությունից։ Հասարակությունը պիտի դրա պահանջը դնի։ Տեսեք հասարակ բան ասեմ։ Մեր ծնողները իրենց ամենակարևոր շահառուներն են, չէ՞։ Այդ իրենց երեխան, իրենց երեխայի կրթությունը եւ ինչքան պիտի շահագրգռված լինեն, որ այդ երեխաները, իրենց երեխաները ստանան լավ կրթություն։ Դրա համար իրենք պիտի դպրոցի լավ տնօրեն ունենան, չէ՞։ Իրենք դպրոցի կառավարման խորհրդի մեջ ունեն ներկայացուցիչ եւ իրենք քվյարկում են դպրոցի տնօրենի ընտրության ժամանակ։ Բազմաթիվ դեպքեր ձեզ կարող եմ ասել, երբ այդ ծնողները քվյարկում են մեկի օգտին, ով հակացուցված է իրանց երեխաներին։ Հակացուցված է։
օրինակ չգիտեմ, չեմ ուզում նորից հիշել են իմ պատմություն, բայց հիշեմ վերջերս Բերքաբեր գյուղի դպրոցի տնօրենի ընտրությունը. Ուրեմն 2 տարի ժամանակավոր պաշտոնակատար է եղել մի տղամարդ, երիտասարդ, ում երեխաները շատ սիրել են, ով դե երիտասարդ տղամարդ երեխեքի հետ իրանց սրտով նաև պատասխանատու, մի խոսքով սիրել են, բայց բերել են, ընտրություն են արել, և այդ դպրոցի մի ուրիշ ուսուցչուհի, տարիքով ուսուցչուհի, ուսուցչուհ կոմ քվեարկել է այդ կառավարման խորհուրդը, որի մեջ 2 ծնող էլ կան. Մնացած ամբողջ գյուղը, չգիտեմ քանի օր, դասադուլարեց, գործադուլարեց, չգիտեմ, միտինգ արեց, ի վերջո այդ կինը դիմում գրեց, դուրս եկավ, և ստիպված մարզպետը նշանակեց այս տղային. Հասարակությունը, այո, տեսակ, հասարակությունը հակառակ է 2 ծնողի, որ ինքը կարող էր այնտեղ ձայնը բարձրացնել եւ ասել ոնց թե, հա, լուծեց այդ հարցը, բայց մեկ ուրիշ գյուղում չլուծվեց. Ուրեմն ձեր էր տալիս, տեսեք, չգիտեմ այդ ոնց է լինում, որ մի գյուղը կարողանում է սենց իր շահերը պաշտպանել, մյուսը վախի մեջ թաղված է, տեսակ, այդ ամբողջ գյուղը մի տեսակ եղավ, դե երևի գառնեցիները ոնց կանգնեցին ճանապարհը, այո, խնդրեմ, գառնեցիները, իսկ ուրիշները սուս-փուս նստած են եւ նայում են ոնց են իրանց ոչնչացնում. Հիմա տեսեք, գյուղ առ գյուղ իրենց խնդիրները բարձրաձայնում են, ավտոճանապարհ են փակում, չես այս վերջերս խաղողի մթերման գումարը, այս սրանք բոլորը շատ լավ նշաններ են. Ես շատ հուսով եմ ու շատ եմ ուզում մեր եւ ձեր բոլորիս, ես ասել եմ եթերում, որ մեր աշխատանքը հիմա կայանում է նրանում, որ մենք այդքան շատ խոսենք, այդքան շատ բարձրացնենք այդ հարցերը, որ 2017 թվի ընտրությունների ժամանակ մենք ընտրենք իսկապես այն մարդկանց, որոնք մեր շահերը պաշտպանելու են։ Այո, միանշանակ, միայն այդ ձևով կարող ենք բոլոր հարցերի լուծումը ճիշտ ակոսի մեջ դնել, ընդամենը ճիշտ ակոսի մեջ դնել, եթե ճիշտ մարդ ենք ընտրում, քանի դեռ մենք չենք այդ ընտրությունը կարևորում, մենք այսենց այս սև խորոչի մեջ պտտվելու ենք, ոտ ու գլուխ ենք լինելու, չենք կարողանալ դուրս գալ, ճիշտ ընտրություն։ Եվս մեկ, դա նույնիսկ 2 հարց, Կարենն է Մոսկվայից, որ ասում եմ ես Մոսկվայում էլ լսում, ասում են, որ սովետական կրթությունը շատ լավն է եղել ու պետք է վերադառնալ այդ սովետական համակարգին, ինչ կարծիք եք, դա իրոք այդպես է, թե ուղղակի լավ պրոպագանդա են անում սովետական կրթության։ Յուրաքանչյուր կրթություն, կրթական համակարգ պետք է ծառայի իր պետականությանը եւ այն սահմանադրությանը, որի մեջ գրված է, թե այդ ինչ պետություն է։ Խորհրդային Հայաստանի, խորհրդային սովետական սահմանադրության մեջ իհարկե գրած էր լավ բաներ, բայց իրականում դա բռնապետություն էր։ Հիմա մեր սահմանադրության մեջ գրած է Հայաստանի Հանրապետությունը, ժողովրդավար, ինքնիշխան, սոցիալական պետություն է։ Իհարկե, սրանք առաջին բարեր են, իրականությունը մեր այդպես ինչ չի, բայց ժողովրդավար բարը մեզ պարտադրում է ունենալ այն հասարակությունը, որը այդ ժողովրդավարությունը պետք է ստեղծի, իսկ դա միայն կրթության միջոցով կարելի անել։ Խորհրդային գաղափարախոսություն, կրթությունը ծառայում էր այդ ավտորիտար բանին, ռեժիմին, ավտորիտար համակարգին, հիմա մեզ մոտ այդ նույն ավտորիտար, իրականում ավտորիտար համակարգ է, բայց մենք չենք ուզում դա, հետևաբար մեր կրթությունը պետք է ծառայի ժողովրդավար համակարգ հասարակության համար, այդ նշանակում է մենք չենք կարող խորհրդային կրթությամբ համակարգ սիստեմը պահել, խորհրդային
ես խորթային դպրոց եմ ավարտել, չէ՞, դուք են։ Ես հարցը ավելի շատ երևի գիտելիքների մակարդակի մասին է։ Հա՞։ Իհարկե։ Ոչ թե չէ, գիտելիքների մակարդակը խորթային է, թե ոչ խորթային դրանից կախված չի։ Այսօր մեր ֆիզմատ դպրոցը, քվանտ դպրոցը եւ այբը մասնավորի ճիշտ է, բայց շատ լավ գիտելիքներ են տալիս։ Երբեք չասեք ինձ, որ խորթային դպրոցում ակադեմիական այնպիսի բարձր գիտելիքներ էին տալիս, որ ոչ, խորթային դասարաններում 4 հոգի, 5 հոգի, ինչպես հիմա, լավ սովորում էին, մնացածը յոլային տանում։ Խորթային ժամանակներ եկեք հիշենք, վատ նշանակել արգելվում էր, դպրոցի տնօրենը արգելում էր, որտեղ դա տոկոս էր, դպրոցի տոկոսի առաջադիմության տոկոսը ցածր եղավ, պարտիան իրան չագուջ էր անում գլխը, իրան պետք էր այդ երկուսը, դրա համար ասում էին յոլա տարելի, լավ մի հատ երեք նշանակի գնա, էս եղավ այդ անարդար գնահատման սիստեմը հեղապ մարդուն դեգրադացնում է։ Գիտեք, այսօր այդ համակարգի մասին, խորհրդային սոցիալիստական համակարգի մասին շատ հետաքրքիր ինֆորմացիա կարդացի։ Ամերիկյան համասարաններից մեկում, թե դպրոցներից մեկում կապ չունի, ուսանողները, աշակերտները ասացին, որ մենք ուզում ենք այս համակարգը կիրառենք, մենք ուզում ենք, որ լինի արդար, միջին։ Եվ ես դասախոս ասեց, այո, եկեք փորձենք։ Ուրեմն առաջի հենց կիսամյակ անցավ, թե մի ամիս անցավ, ինքը դրեց միջին թվանշաններ եւ իհարկե միջին թվանշանը դասարանի բարձացավ։ Այո։ Մյուս ամիս արդեն իջավ, որտեվ այն նրանք, ովքեր որ լավ են սովորում, չէին ուզում, որ այն նրանք, ովքեր որ վատ են սովորում, օգտվեն իրանց գիտելիքներից եւ թվանշանը, ու տենց ընկավ, նվազեց միջև որակը շատ ուժեղ ընկավ, իհարկե։ Իհարկե։ Եվ ինքը ցույց տվեց, որ միջին պատմությունը չի կարա լինի։ Չի կարա։ Չի կարող, իսկ այդ միջին որակը խորթային ժամանակներում բան էր, պարտադրված ոտեցում էր, հա, եւ հետո խորթային դպրոցին ես ինքսել եմ անցել այդ դպրոցը, բայց ես շատ լավ հիշում եմ, որ երբ 8-րդ դասանում մի հատ ոչ ստանդարտ շարադրություն գրեցի, պատմություն կամ 19-րդ դասարանում էր, թե ինչում էր, կոմսոմոլից ասի դուրս եմ գալիս, ման մինչև ուր տարան ինձ հասցրեցին, դու ես որ որոշես կոմսոմոլից դուրս ես գալի, կամ դու ոնց որ ես որոշես շահադրություն ես գրում ինձ բաների մասին, որ ընդունված չի, սիստեմից դուրս է, իսկ այսօր չկա այդ, գոնե այսօր չկա այդ բանը, այդ 100%, այն որ Հայաստանում շատ բաները մենք կարողացել ենք ունենալ ու պայքարում ենք, որ չկորցնենք, դա խոսքի ազատությունն է։ Այո, այո, դա մեր ազատությունը, այն մարդկանց, ովքեր որ ուզում են ազատ լինել, իրենք կարող են լինել ազատ։ Միանշանակ, միանշանակ։ Իրանք կարող են ինչ-որ բաներ կորցնել, իրանք կարող են գործից հեռացնել, չգիտեմ։ Այո, բայց մենք այդ ընդդրությունը ունենք։ Այո։ Շարունակենք հարցերի շարանը, Կարենը նույնիսկ էլ շարունակեց իր հարցը եւ հարցնում է, եթե խորհրդական այդ համակարգը, խորհրդային համակարգը մեզ պետք չի, արդյոք որն է մեզ համար ամենալավը, եւ ես շարունակեմ արդեն, այս համակարգը, որը մեզ մոտ հիմա կա կրթական դպրոցական 12 տարվա, արդյոք մեզ պետք է 10 տարում լավ էլ սովորում ենք, ինչ եղա, որ 2 տարեր ավելացնենք։ Ուրեմն եկեք խորթային կրթական համակարգը այդ պետության հետ գնաց, չկա խորթային, մոռացանք, ցավ ամբողջ նրանում է, որ այն չկա, բայց այն ինչ որ մեզ պետք է, դա էլ չունենք դեռ, նախ դա եւ օբյեկտիվ եւ սուբյեկտիվ պատճառն ունի։ Օբյեկտիվ պատճառը նա է, որ կրթության համակարգը շատ իներթ համակարգ է, շատ, այնտեղ չես կարող
սենց որոշես, այսօր որոշես վաղանես, դա ժամանակի խնդիր է։ Ճիշտ է, մենք արդեն 25 տարի անկախ պետություն ենք եւ թվում է թե ինչ որ մի բան ասեն, որքան էլ ես քննադատեմ, շատ լավ իմանալով կրթություն ոլորտը, երբ ետ եմ նայում, ես տեսնում եմ լուրջ բաներ, քայլեր, որ մենք արել ենք, որոնք պիտի որակի բերեն, դեռ այդ որակին չեն բերել, բայց քայլեր, որոնք հուսամ կբերեն։ Ինչ հարցրեցի, որն է մեզ համար իդեալականը, դա իդեալական եւ 12 տարին ինչին էր մեզ պետք։ Իդեալական, չգիտեմ, չեմ կարող ասել։ Ամենահարմար ու ճիշտը, լավ։ Ամենահարմարն ու ճիշտը, որպեսի մեր հասարակությունը ու այն կրթությունը, որ մենք ուզում ենք դնել, իրար հետ խոսեն, բոլտուգայկի նման իրար մեջ մտնեն։ Այսօր այս հասարակությունը, որ բողոքում է մեր կրթությունից, ինքը չի ուզում ընդեղ շատ բան փոխի, ազնիվ խոսք, եթե ինքը ուզի եւ պինդ կանգնի ծնողը շահառուն, ինքը ամեն ինչին կմասնակցի խելացի ձևով։ Օրենքում, մեր հանրակրթության օրենքում, կրթության, կրթական գործունեության մասնակիցը առաջինը ծնողն է գրված, առաջինը, չորրորդը տնօրենն է, բայց մեր ծնողը կամ թեժգիծա զանգում, որ դրամ են հավաքում, ինչպես ասեցի, ընտրությանը, տնօրենի ընտրությանը իր երեխայի շահերից կարող է շահերով չառաջնորդվել, կամ չգնա ասի ուսուցչին, արի ես դաս լսեմ, դասը լսեմ ու քեզ օգնեմ, որ դու իմ երեխային ճանաչես, պիտի այս համագործակցությունն էլ լինի։ Չկա, վախենում են, մի խոսքով, այստեղ ես ճիշտ չգիտեմ որն է, բայց այն, որ հասարակության պահանջը, առաջարկը դիդառնա դպրոցի կրթության ոլորտի համար կարևոր, ծնողների մասնակցությունը կարևոր, ես դա տեսնում եմ, բայց ոնց, չգիտեմ։ Ինչ վերաբերում է 12-ամյակին, տեսեք, Հայաստանը ինտեգրվում ուզում է կրթության համակարգի եվրոպական Բոլոնիայի համակարգի մեջ են 2005 թվականից։ Եվրոպական հանրակրթության համակարգը 12-ամյա է, նույնիսկ տեղ կա 13-ամյա է, 12-ից պակաս չի։ Եվ երբ մեր երեխաները 10 տարի են սովորում, այդ 10 և 12-ամյայի ուսումնական ծրագրի մեջ տարբերություն է լինում, լուրջ դեմ, այսինքն 10-ամյա կրթությամբ այնտեղ չեն կարող ընդունվել համասարի։ 10 տարվա մեջ մենք չենք սովորում այդքան, ինչքան որ հիմա սովորում են 12 տարվա մեջ, ի՞նչն է փոխվել։ Կապ չունի, տեսեք, այդ կրեդիտային կամ միավորային համակարգը, որը անհրաժեշտ է եվրոպական բուհերում սովորելու համար, մեզ մոտ չկար։ Հիմա, երբ 12-րդ դասարանցին շրջանավարտը ստանում է իր ատեստատը, ստանում է նաև ներդիր, այդ ներդիրում գրված է, որ ուսումնական առարկային ինչքան ժամ է սովորել, բան, եւ դա համապատասխանում է Բոլոնյան համակարգին, ու մեր երեխաները կարողանում են դպրոցից հետո ուղիղ ընդունվել այդ համասարանները։ Բոլոնյան համակարգը շատ կայացած համակարգ է Եվրոպայում, որը այնտեղ են շատ քննադատում, ասեմ, ես վերջերս Գերմանիայում էի, այնտեղ են քննադատում, բայց մի շատ կարևոր հարց է լուծում, այդ համակարգը ապահովում է ուսանողների շարժունակությունը,
ոչ մի խնդիր նրանց համար չի առաջանում, այս առաջին կիսամյակը այս համալսարանում են սորում այս երկրի, կարող են երկրորդ կիսամյակը գնալ ուրիշտեղ, այս շարժունակությունը ապահովում է, իսկ մենք Հայաստանում չենք կարողանում այդ շարժունակությունը ապահովել, դեռ չենք կարողանում, չնայած այդքան խոսում ենք բոլոնիայով, բայց ասենք մի համալսարանի ուսանողը ուզում է շարունակել մի այլ համալսարանի մոտ նույն փոխում է մասնագիտություն, չի կարող, չի կարող. Իսկ Ֆինլանդիայում էլ այդ համակարգը աշխատում 11-ը։ Ֆինլանդիան Բոլոնիայի մեջ կա, թե չկա, չեմ կարող ասել, որտեղ բոլորը չէ, որ ընդդեմ։ Դա է հետաքրքիր։ Եթե Ֆինլանդիան ամենալավն է ու չի մտնում այդ համակարգի մեջ, ուրեմն այն համակարգը ինչ-որ խնդիր ունի։ Որ Ֆինլանդիան իր ուրույն կրթական համակարգ ունի, վստահ չեմ, կարող է մեջ չեմ կարող ընդդել, բայց այնտեղ գիտեք, բոլոր բուհերը Ֆինլանդիայում պետական հովանավորության տակ են։ Այդ նշանակում է, պետությունը ինքը պատվիրում է, իհարկե, եւ հետո ստանում է, ստանում է, իսկ մեզ մոտ, որ պետությունը չի տալիս, իրավունք էլ չի ստանում պատվիրել, կամ եթե պատվիրում է, դա այնքան ձևական է, այնքան ուրիշ նպատակներ են մեջտեղը գալիս, որ իր կրթության, այսինքն տնտեսության համար անհրաժեշտ մասնագետների հավաք չի անում պետությունը, ոնց որ ինքնագլուխ, ինքնահոս, այսօր մեր պետությանը ինչ մասնագետներ են պետք, ով գիտի, չգիտեմ, կա մի տեղ, որ ես որպես Երևանու ավականու անդամ գիտեմ, թե Երևան քաղաքին ինչ մասնագետներ են, ինչ մասնագետ են պետք Երևան, վերելակների, վերելակաշինար մեխանիկներ, շատ մեծ, նույնիսկ վարորդներ, դե վարորդները շատ են, չէ պրոֆեսիոնալ լավ այդ ավտոբուսների հատուկ բաների վարորդներ այնքան էլ շատ չեն, այսինքն կարիքը կա։ Եթե գիտեք, մենք վերադարձանք են իմ հարցին, որ ես ասացի, ինչքան է մեզ պետք է այսօր ուսուցիչ։ Պետք է 20, ուրեմն մենք պետք է 20 ընդամենը տանք, լավագույններին ընտրենք, իրանք լավ սովորենք, իհարկե, կոնկուրս ունենան։ Ես հիշում եմ, շատ հասարակ բուհ էի ընդունվում Բրյուսելի ինստիտուտ այն ժամանակ, որ հիմա որտեղ որ սլավոնականն է գտնվում, այն ժամանակ այնտեղ էր գտնվում, կար պրախադնոյ բալ, ինքը շատ բարձր էր, ես պետք է ստանայի 3 հատ 4 մինիմում, որ անցնեի եւ սովորեի, չէ կարողացա, դուրս թռա, գնացի բանակ ծառայելու։ Հիմա այդ դուրս թռնողները գալիս են մանկավարժական, վճարովի ո՞մա պետք, դե ինչին ա պետք, ես չեմ հասկանում, բայց ես կարողը, գիտեք, տեսեք մեր հասարակության էլիգանք, իրենք շատ լավ գիտեն, որ դպրոցներում առանձնապես ժամ չկա, տեղ չկա, բայց մի վարկյան էլ մի բան ասեմ, Տիկին Բախշյան, հասկանում եմ ինչ եք ասում, բայց դա ժողովրդավարություն չի, դա արդեն անարխիա է, որովհետև եթե ես ուզում եմ ընդունվեմ Գարվարդ, հա, եւ չեմ համապատասխանում Գարվարդի մակարդակին կամ Ստենֆորդի կամ Օքսֆորդի, ես չեմ անցնում, այո, ու ինչքան էլ գումար վճարեմ, ես մեկը չեմ անցնելու, որովհետև ես չեմ համապատասխանում այդ մակարդակին։ Եթե դու չես համապատասխանում, այսօր ինձ ասել են դրա մասին, որ բժշկական համալսարան ընդունվելու համար 20-ից ընդամենը 7 է պետք հավաքել, թե 8, որ դու իրավունք ունենաս վճարովի ընդունվես այդ համալսարանը։ Հա, 3-ը ո՞մա պետք։ Ո՞մա պետք այդ որը գնում է։ Բայց ինձ պետք չի։ Հասարակությանը պետք չի։ Հաստատ պետք չի, որտեվ այդ բժիշկը չարիքա դա։ Իհարկե, դրա համար ես ասում եմ, որ դուք ասում եք ինքը իրավունք ունի, ոչ, չունի, եթե ինքը լավ չի սովորել, ինքը իրավունք չունի գնալ ընդունվել պետական կամ ոչ պետական բուհ, հələ ոչ պետականները կարելի է մտածել ինչ որ բան, պետական բուհ եւ դառնալ բժիշկ կամ ուսուցիչ եւ մեր երեխեքին կոտորեն, դուք ասում եք մենք պետք է ազատ մարդ ունենանք, ազատ ուսուցիչ, ու մենք սպասում ենք, որ այդ ոչ չեք կարող այդպեսի աշխարհում նման սահմանափակում չկա։
Չէ, չեմ ասում սա, բայց պետք է կրիտերիաները բարձրացնեն։ Եթե դու ուզում ես գազ եւ սովորես, կրիտերիան բարձրացնել տակին մարդ չի մնացել։ Այ Սերոբ ջան, ինչ ես ասում։ Այս տարի բաների միասնական քննության դիմորդների տիվը անցյալ տարվա համեմատ 2000-ով պակաս է։ Եվ ինչ, եթե այդ համասարանները, այդ բուհերը բոլորը որ ում հաշվում պիտի գոյանա։ Պետության, միայն ու միայն պետության։ Բայց պետությունը ինչա տալիս։ Պետությունը իրանց տարեկան բյուջեի չնչի մասն է տալիս։ Եթե 4% է տա, որի մասին մենք խոսում էինք, որը օրենքում գրված է, նորմալ կլինի բուհերի համար դա։ Ավելի լավ կլինի իհարկե։ Այդ դրա մասին է խոսքը։ Հա, բայց չի տալիս։ Չի տալիս։ Ավելին ասեմ, հենց որ կառավարությունը նեղն են գնում փողի տեսակետից, կրթության ոլորտի տնը փոկում են։ Չէ, շատ լավ, օրինակի համար ես տարբերակ ունեմ։ Ֆինանսների նախարարությունը 200 միլիոնանոց իրան ինչ-որ շքեղ բան է սարքել Դիլիջանում, թող այնտեղից կտրեն, թող նախարարներից կտրեն, թող նախարարները ոչ թե ստանան 400,000, այլ ստանան 200,000, 300,000, 100,000, իսկ այդ մնացած գումարները ուղարկեն կրթությանը։ Այո, այն ջղայնացա ու հազս եկա։ Այո, այն օրը, որ մեր քաղաքական իշխանության մեջ կլինեն մարդիկ, ովքեր կասեն կրթությամբ, ինչպես Ֆինլանդիայում են արել, կրթության միջոցով մենք պիտի մեր երկրի հզորացնենք, ապագան ունենանք եւ հզորացնենք։ Այդ մարդը պիտի լինի, այդ նախագահը, այդ քաղաքական իշխանությունը պիտի գա, որը դա ասի։ Չունենք, ցավը տանեմ, չունենք։ Գիտեք ինչն է ցավալին, որ արդեն դուք առաջինը չեք, ում հետ որ ես խոսում եմ տարբեր թեմաներից, եւ նույն բանի ենք մենք գալիս, որ չկա այսօր ցանկություն լավացնել մեր կյանքը։ Հա, փաստորեն չկա։ Որտեւ այդ մարդիկ ում որոշումներից կախված է մեր հասարակության կյանքը, իրենք շատ լավ են ապրում։ Իրենք ես չգիտեմ, գիտեն մեր ժողովրդի սոցիալական վիճակը իրական։ Ինձ թվում է չգիտեն։ Ես մեկ-մեկ մտածում եմ բանը թագավորն ու չարչիի մեջ, ոնց թագավորը չարչու շորեր հակավ, գնաց մտավ լսի ինչ են ասում իրա մասին։ Այսօր իհարկե իրանք չեն կարող չարչու նման գալ, բայց մեր զլմները, որ հետևեն, չարչու դերդ են կատարում, ինչ կա, չկա, ամեն ինչ ասում են, բայց իրենք կարդում են արդյոք, չգիտեմ, կարդում են, եթե կարդան, ուրեմն պիտի սկսեն անանգստանալ, ինչի անանգստանալ, որ հենա չեն կարդա։ Չգիտեմ, հարցերա որ գալիս է։ Հարցերա որ գալիս է, ասեմ ձեզ։ Մի հատ չէ, մի քանի հատ։ Ինչ ասում։ Հա, ես որ ասում եմ, դուք ինչ չեք հավատում, որ մեզ էս գիշերվա ժամին լսում են շատ ուրشادիր։ Այն ժողովուրդ քնեք։ Աշակերտների քանակը չպետք է 35-ից ավել լինի։ Ընդհանրապես 35-ն եմ հավարում։ Դուք չեք համարում, որ դա շատ-շատ է։ Ժողովուրդ Ամերիկայի միացյալ նահանգներում 48% չի։ Այնց որ։ Հա, то есть նա դա նորմալ է, հնարավոր է։ Դա նորմալ չի։ Այնտեղ էլ են կրթության հաշվին փողերը քնայում, կարծում եք։ Իսկ Ֆինլանդիայում քանի հոգի են դասարաններում։ Իհարկե այդքան չի։ 20, 21, 22, ոչ ավել։ Իսկ ձեր կարծիքով օպտիմալ չափը 25-ը։ 25։ 25-ի հետ մի ուսուցիչը կարողանում է։ Իհարկե, ուսուցիչը 35-ի հետ էլ է շատ լավ աշխատում։ Իհարկե։ Ինչ է հարցը։ Ըստ շարունակությունն է, իսկան դասարաններ, որ շատ ավելի շատ են։ Այո։ Նշանակում է դա այնքանով է լավ, որ երեխաներին ուղարկում են կրթություն ստանալու, ուզում են լավ տեղեր լինի։ Բայց դե օրինակյալ Պուշկինի դպրոցը լավ, նա պրեստիժա, ինձ եմ հասկանում, էլիտար, հա, բայց ինչպես հարցը լուծել, ինչպես օգնել, որ մարդիկ չանգնեն պրոբլեմների ու բյուրոկրատիայի գիրկը,
փորձելով կաշառք տալ, որ երեխան դպրոց կարողանա գնալեն, որ դպրոցը որը ուզում է։ Ամեն այս տեսակնդիրները գալիս են նրանից, որ մենք օրենքում ամրագրել ենք հետևյալ քաղաքականությունը, որ դպրոցը ընտրում է ծնողը։ Հիմա մասիվում ապրողը, Բանգլադեշում ապրողը, չգիտեմ Շենգավիթում բերում ուզում է Պուշկինի դպրոց, եւ տնորենը որևէ լծակ չունի ասի, որ չեմ ընդունի։ Այդտեղ չունեմ։ Հա, այդ իհարկե կարող է ասել։ Հիմա դա մեկ, օրինակ շատ երկրներում, Ֆինլանդիան, որ շատ երկրներում խիստ ամեն դպրոց ունի իր տարածքը։ Իսկ Հայաստանում չունի սահմանափակում։ Չէ, սովետի ժամանակ կար։ Հիմա հիմա ասում է ծնողը ինքը ընտրում է դպրոցը։ Վերջ։ Բայց մեկ այն շուր քանակից ավել չես կարող դասարանում նստած մարդը։ Մյուս կողմից էլ կա կանոնադրություն, որտեղ ասում է դասարանում տարական դպրոցում եւ հիմնական դպրոցում մինչեւ 35, ավագ դպրոցում մինչեւ 30։ Հիմա տեսեք ինչ հակասություն կա այստեղ։ Ենթադրենք էլիտար մի դպրոցում աշակերտների թիվը 35-ից ավել է։ Դպրոցի տնօրենը հանգիստ կարող է դասարանը բաժանել։ Եթե 35-ից ավել է, 36-ը արդեն կարող է բաժանել։ Ինքը դա շատ ձեռնտու է դպրոցին ամեն տեսակետից։ Բայց տեղի հարցը ո՞նց է։ Աշակերտների այո, տեղի հարցն էլ պիտի լուծվի։ Պետքան դասասենյակ կարող է չլինի։ Ուղղակի այո, կարող է նաև դա լինել, բայց մյուս կողմից ժամերի թիվը կրկնակի ավելանում է, ուսուցիչ նոր կարող է ընդունել, վերջապես փոքր դասաներ ու բերում է այդ իր դասաբաշխումը, իր ֆինանսավորման նախահաշիվը ներկայացում քաղաքապետարան։ Քաղաքապետարանում ֆին բաժինը դնում նայում է։ Յա ես 20 հոգով դասարան ես պահել, ասում եմ, չէ, 40 հոգի էին, իրավունք չունեմ կիսել եմ։ Յա, չէ, 40 հոգին մի դասարան, կրճատում է, չի թույլ տալիս, որը, տեսեք, մի կարգում ես է գրված, իսկ ֆինանսների տեսակետից սա ձեռնտու չի։ Ու իրավունք է իրա վերապահում ֆինանսների վարչությունը, ասել, որ չեմ թույլ տալիս։ Բայց իրավունք չունի կրթական համակարգի մեջ մտնել։ Տնօրենը պիտի ուղղակի կռիվանի, ասի կներես, ես իմ կարգը 35-ից ավելի իրավունք չունեմ, իսկ դու ինձ ասում ես 40 հոգով դասարան պահի, ինքը ասում է չեմ ֆինանսավորում, գնա ինչ ուզում ես արա։ Եվ տնօրենին այսպես վիճակի մեջ են դնում, սովորաբար կրթության ոլորտը եւ ֆինանսի ոլորտը իրար շահերը հակառակ են, այսինքն կենտրոնախույս ձևով իրարից փախնում են։ Կրթությունը ուզում է դասարան ավելացնի, քիչ աշակերտ բերի, սա ասում եմ միացրու, որ ֆինանսավորումը քիչ քչացնի, քիչ փողով 40 երեխի կրթություն կազմակերպի։ Այսինքն հակասություններ կան, որը այսինքն ինչ որ կոշտ սահմաններ են, ոչ ճկուն ֆինանսավորման մեխանիզմը սարսափելի, ոչ ճկուն, որ չես կարող մեղադրել դպրոցին, ֆինանսիստին էլ չես կարող մեղադրել, ասում են քեզ այսքան աշակերտ ունես, այսքան փող են տալիս, հիմա դու եթե 2 դասարան ես բամ, քո փողը հերիք չի անի, որ աշխատավարձ տաս։ Я, չգիտեմ, երևի ամեն մի կրթօջախ պիտի ունենա իր բյուջեն, որ ինքը կկարողանա։ Տենցը։ Հիմա բոլոր մեր ուսումնական հաստատությունները պետական ոչ առևտրային կազմակերպություններ են։ Այդ նշանակում է ինքնավար, ինքնակառավարվող։ Քեզ մի տողով մի թիվա փողը տալիս։ Եվ դու պահի քո դպրոցը։ Եվ դու պահի քո դպրոցը։ Բայց չեն թողում, որ այս մարդը ինքնուրույն մի բան անի։ Դե այդ շատ մի լուրջ խնդիր է դա։ Այո։ Ինչու չեն թողում, բայց էդ էլ ասեմ էլի։ Ասեք իհարկե, մենք այսօր սահման չունենք, կարանք միջև ժամը 6-ն էլ առավոտվա խոսենք։ Բա։
Բայց ինչքան ժամանակ խոսում ենք արդեն։ Դու գիտե՞ք որ մենք արդեն 2 ժամը խոսում ենք դեզ հետ։ Ես ինձ խոսք եի տվել, որ դուք չեք զգա։ Ուրեմն տեսեք, ֆինանսիստը ինչպես է նայում այդ գործը։ Ինքը տեսնում է հաստիկացուցակը, նախահաշիվը եւ շատ լավ երևում է, էլի, որքանով է տնորենը ազնիվ դպրոցի եւ կրթության շահերից այդ բաժնում։ Բաշխում։ Վստահ եմ, այնտեղ որտեղ տեսնում են կրթության շահերի առաջնայնություն, իրենք շատ բաների վրա աչք կարող են փակել։ Բայց որ երբ տեսնում են այս դա նորմալ բան է, կոնտրոլը պետք է լինի անպայման։ Այդ կոնտրոլը առանց հսկումի ոնց կարելի է։ Եվ բայց արանքում ծածուչոր անպայման իրերը խառնում։ Այսինքն արանքում եթե պետք է այսպես անել, դպրոցի տնորին ուզում է այդպես անել, բայց որտեվ կողքի դպրոցում դա անազնիվ ձևով են բաշխում արել, ֆինանսիստը միանգամից ասում է, չէ, դու քեզ էլ չեմ թողնում։ Հասկանում եք, որ ես անձամբ շատ այդպիսի օրինակներ գիտեմ, է։ Շատ հետաքրքիր նաև ճանապարհ է բարերարների հետ աշխատելը երևի։ Իհարկե։ Դպրոցները պետք է ունենան իրենց բարերարներին, պետք է օգտվեն։ Լավ տնորենները դա դրանք պրոդյուսերներն են մեր խոսքերով։ Իհարկե։ Ուրիշ բան էլ կա։ Մենք օրենքի մեջ ունենք կրթական վճարովի ծառայություններ, դպրոցները կարող են իրականացնել։ Ոչ մի դպրոց չի անում։ Վախում են երևի։ Ինչու, որովհետև այդ վճարովի ծառայությունը էլի անում են, բայց աչք են փակում, ուսուցիչ տանը տանն է պարապում, տնորեն ասում է, ես չտեսնեմ, գնա ինչ ուզում ես արա, փոխանակ բերի դպրոց, պայմանագիր կնքի, պայմանագրով երևա ինչ գումար են տանել։ Է դրա ինչ որ մի մասը պետք է անպայման հարկ տա, մի մասը ուսուցչին պիտի տա, մի մասն էլ դպրոցին պիտի մնա։ Այս պայմանագրերը չեն իրականացվում։ Ես դեռ չեմ տեսել մի դպրոց, որ վճարովի լրացուցիչ ծառայությունը պայմանագրով իրականացնի ծնող ուսուցիչ։ Բայց բոլորս գիտենք, որ ուսուցիչները աջ ու ձախ պարապում են։ Դա եկամուտ կբերի, չէ՞ դպրոցը։ Իհարկե։ Տիկին Վաղշան, կասեք ինձ, մեր օրենքը, որպես օրենք, թղթի վրա գրած տառեր, լավն է։ Մեր օրենքը, որի ենթահանձնաժողովի նախագահ ես եմ եղել։ Այդ օրենքում շատ առաջավոր գաղափարներ կան։ Օրինակ դպրոցի տնորինի հավաստագրման գործընթացն ենք մտցրել, ուսուցչի թափուր տեղի համար մրցույթն ենք մտցրել, ուսուցչի ազատության աստիճաններն ենք բանարել, ասել ենք ծրագիրն է պարտադիր, հա, դու կարող ես մեթոդը ընտրել, նյութը ընտրել, հա, որ ինչ մասին մենք արդեն խոսացինք այսօր, հա, եւ էլի բաներ կան, ուսուցչի ատեստավորման գործընթացը, սահմանել ենք նաեւ ներառական կրթությունը, առանձնահատուկ պայմանը, մի խոսքով նոր բաներ կան, այդ աշակերտների դերն ենք բարձացրել, որ աշակերտները իրավունք ունեն մասնակցել մանկավարժական այն խորհրդի նիստերին, որտեղ իրենց հարցն է քննարկվում։ Իսկ մանկավարժական խորհրդի նիստ կա, որտեղ աշակերտի հարց չքննարկվի։ Հնարավոր չի։ Ինչ խոսում ես աշակերտների մասին, հետևաբար իրենց ներկայությունը պարտադրեն։ Տեսնենք, քանի դպրոցում են մանկավարժական խորհրդի նիստին երեխաները մասնակցում։ Ճիշտ եմ ես հասկանում, եթե օրենքի
տարով շարժվում են այսօր տնօրենները, ծնողները եւ աշակերտները նույնիսկ։ Երևի բարձր դասարանների մասին ենք խոսում։ Այդ օրենքը կարող է շատ հետաքրքիր լուծումներ տա եւ հա։ Իհարկե, այդ օրենքում բավական նոր գաղափար էլ կա դպրոցի ներքին գնահատման գաղափարը, որ դպրոցը ինքը պիտի ամեն տարի իր ներքին գնահատումը անի, որին պիտի մասնակցեն ծնողները, աշակերտները։ Իսկ ներքին գնահատումը դա նշանակում է որոշակի հարցաթերթ, որ պիտի բաժանվի ծնողներին, աշակերտներին, անանուն, եւ դա եւ հետո ամեն տարվա մինչև սեպտեմբերի 5-ը այդ ներքին գնահատման հաշվետվությունը պիտի հրապարակի դպրոցը, դպրոցում պատին պիտի փակցվի, կայքում պիտի դրվի, անպայման պիտի հրապարակվի ինչ-որ տեղ, կտակ կրթական տեխնոլոգիաների ազգային կենտրոնում այդպիսի էջ կա։ Ես ուսումնասիրել եմ Երևանի 100 մոտավորապես 160 դպրոցներից 48-ը ունեն այդ հաշվետվությունները։ Եվ կրթության ավականու նիստում, երբ հարցրեցի, այդ հարցը բարձացրեցի, որ ինչու սա պետք կրթության վարչությունը հետևի, վերահսկի, որ սա օրենքի պահանջ է, կրթության վարչության պետը ասեց, դե ընթացքի մեջ է։ Փետրվար ամսին եմ հարցրել, դա պիտի լիներ սեպտեմբերի 5-ին արդեն դրված, ընթացքի մեջ է։ Երևի ինքն էլ տեղյակ չէր, որ դա մինչև սեպտեմբերին է։ Որտեղ պատասխանատվություն չկա։ Օրենք, մեզ մոտ օրենքը գրվում է գրվելու համար։ Հիմա բողոքում են ուսուցիչների հավաստագրման գործընթացից։ Ուսուցիչների հավաստագրման գործընթացի համար մեկ նպատակը ստիպել տնօրենին դնի օրենքը կարդա, որտեղ այդ 60 հարցերի մեծ ամաստությունը կամ նույնիսկ 100%-ով ամբողջությամբ կրթության կազմակերպող օրենքներին ավերաբերում։ Ես ստիպած նստում են կարդում են այդ մարդիկ հիմա։ Տիկին Բախշյան, որ չարաշայեմ ձեր լավ վերաբերմունքը, հա, եւ չպայեմ ձեզ, որտեւ բան ես առաջարկում եմ այս երկու հարցը, որ եկելա տամ, ու եւ մի հարցով եզրափակենք մեր այսօրվա զրույցը։ Համաձայն եմ։ Բայց ես հասկացա մի բան, որ մենք էլի պիտի հանդիպենք ամենայն հավանականությամբ։ Խոսք եմ տալիս, որ գիշերը ձեզ չեմ կանչելու, բայց ես ձևաչափնա թույլ տալիս sense line խոսակցություն ունենալ, բայց մեկ-մեկ մեզ առավոտներն էլ են պետք, հյուրեր, որոնք թեմայից շատ լավ կկարողանանք ներկայացնել։ Դե ես քան երկար ժամանակ դել գորգը աչ ու ձախ շատ էս ընթարցակվում։ Դե ես փորձում եմ ձեզ պահել այդ։ Հիմա ուղղակի հարցեր ա գալիս, որ ես շատ եմ ուզում, որ մենք անպայման խոսենք, որտեվ եթե մարդիկ հարցում են, ուրեմն դա իրանց հետաքրքրում է։ Այո։ Դպրոցի դասատուների մակարդակը իրոք շատ մակարդակից իրոք շատ բան է կախված, համամիտ ենք։ Բայց ցավոք երեխաների համար շատ մեծ ազդեցություն ունի փողոցը, շրջապատը, իսկ ցավոք այսօր այսպես ասած գողական հասկացողություններ, լկտի լկստված iPhone-երով, selfie-ներով, եսի մինչերով շատ ջղեն հարցեր։ Չեք կարծում, որ շատ ճիշտ կլինի, եթե մշակվի մի համակարգ, որ high school սովորող երեխաներին, այդ բարձագույնը վերջի 2 տարին, ավագ դպրոցը, հնարավորություն տալ ուղարկել գոնե մի տարով կամ 2 տարով սովորել եվրոպական քոլեջներում։ Իսկ ո՞վ է պահել նրանց։ Եսի, որ կյանքի արժեքները մի քիչ փոխվի։ Դե լավ, ժողովուրդ, ընդ էլ կգնան ես նույն լեկստվածները ուրիշ բաներ կսովորեն, այդպես բան։ Չէ, ճիշտ ասած հարցի մանը նպատակը որն է, չի հասկացա։ Ոչ մեկը չի պայել, որ ծնողը հնարավորություն ունի կարող է իր երեխայի համար վճարել եւ ուղարկել Եվրոպա ավագ դպրոց, high school սովորելու, արգելող բան չկա, ինձ թվում է։ Հետեւաբար խնդրեմ,
ով կարող է թող գնա, բայց ես համաձայն չեմ։ Բայց իսկապես այդ լկտությունը գոյություն ունի այս դպրոցում։ Ոնց դրա դեմ պայքարել։ Լկտությունը ազգային ժողովում էլ կա։ Մենք տենց վատ տեղերի մասին չենք խոսում, մենք դպրոցի մասին ենք հիմա խոսում։ Դե հիմա այդ երեխան, դպրոց եկող երեխան հերոստացությով տեսնում է ազգային ժողով, կառավարություն, փողոցում ժողովուրդը ոնց են բղավում վարչապետին, ուզում կամ գառնիում վարչապետի հետ ոնց են խոսում, շատ լավ լավ են խոսում, ես չեմ ասում այնտեղ ինչ որ բան, բայց այդ գիտեք, բայց չէ որ իրանք մեր ծառաներն են, իրանք պարտավոր են մեզ ծառայել ու պարտավոր են լսել, ես է տարբերությունը, հասկանում եք, այսօր սկսեմ ուսուցիչ, ուսուցիչը չի հաս չի ընդունում, որ ինքը ծառայող է, ինքը երեխայի իրավունքը իրացնողն է, երեխան կրթության իրավունք ունի սահմանադրությամբ, ինքն էլ այդ կրթությունը իրականացնողն է, հետևաբար ինքը ծառայող է, այդ որ խորհրդային եւ մեր այսօրվա այս տարբերությունը շատ մեծ է, խորհրդային ժամանակում ասում էին քո ուսուցիչն է վերևում, ինքը վերին հեղինակությունն է, ասասան այսօր ասում ենք ուսուցիչ, դու ծառայող ես, դու երեխայի կրթության իրավունք իրականացնողն ես, դու պտի հարմարեցնես քո մեթոդը, քո ամեն ինչը այդ երեխայի կարողություններին։ Բայց չէ որ պատմության, եթե մենք պատմությունը վերցնենք, այդ 1000 տարիները վերցնենք, ամենտեղ ուսուցիչը եղել է եւ ծառա, եւ ամենաբարձր հեղինակություն։ Այո, այդ որովհետեւ այն ժամանակներում ով է դարձել ուսուցիչ, բարձր մտավորական մարդը, մենք հասկանում ենք, որ մենք պիտի մանկավարժական համասարան չի եղել։ Բայց այն ժամանակ եղել է Արիստոտել, Պլատոն, ինչի՞ միայն Արիստոտել, մենք Խաչատուրաբովյան ենք ունեցել, մենք մեր մտավորականների մեջ Ավետիք Իսահակյան, Թումանյան, դրանք բոլորը դասավանդել են, իհարկե Չեխովը, այո այո, բոլորը դասավանդել են, իսկ այսօր մեր այդ մտավորականները ինչու դպրոց են գնում դասավանդելու, որտեվ հեղինակություն, իհարկե, ոչ նորմալ գումար են ստանում, ոչ դարել արդեն, ուզում եմ ասել, մի մեղադրեք երեխային, առաջ ես հիշում եմ, որ ուսուցիչը կանչում էր ծնողներին դպրոց, դա լուրջ խնդիր էր երեխայի համար, իսկ այսօր որ ծնողները գալիս են դպրոց, դա լուրջ խնդիր է դառնում շատ ժամանակ ուսուցիչի համար, այո այո այո, եկեք գանք այդ լքսված լակոտներին, իհարկե, հա, իրենք մեր հասարակության հայելին են, երբեք մի չարացեք այդ երեխեքի վրա, ինչ տեսնում են, այդ սովորում են, իհարկե ծնողներից է գալիս դա, ծնողից, հասարակությունից, իհարկե, ուրեմն երբ իրենց ասում է, եթե երեխան սովորում է անընդհատ մեղադրվելու, իսկ անդադ իրեն մեղադրում են, ինքը ագրեսիվ է դառնում, դեսե вызывает противодействие, да, ես այն բանի կողնակից եմ, որ եթե երեխան դպրոցում այդ վարքը ունի, նույնպես դպրոցի մեղքն է, իհարկե, միանշանակ, իհարկե, գիտեք, ինձ ես վերջերս պատմեցին մի բան, ես ապշած մնացի, երբ որ իմ ծանոթներից մեկը եկավ իր քրոջ երեխու հետևից, որին դասատուն չէր ճանաչում, թե ասեցին, դուք իր թիկնապանն եք, ոյ, հա, որտեվ դա կենտրոնական դպրոցներից մեկն է, որտեղ ծնողները ուղարկում են շքեղ մեքենաներով իրանց երեխաներին, թիկնապաներով, վարորդներով, որ իրանք թույլ են տալիս վարորդի հետ իրանց շատ լկտի պայլ, նույն իր վարորդի հետ, դե ինչ որ տեսնում են, էլ անում են, իհարկե դուք ճիշտ եք, եւ երեխեքին չմեղադրեք, ավելին ասեմ, թիկնապակա, որ այդ իր շեֆի երեխայի պատճառով մի ուրիշ երեխայի այնպես էր ծեծել, ինչ իրավունքով,
Եվ այն ուսուցիչը, որը պաշտպանել էր այդ երեխային, այսինքն բացահայտել էր, այդ ի վերջո այդ ուսուցիչը դուրս եկավ աշխատանքից։ Դաժանը շատ։ Որտեղ այդ շեֆը նախարար էր։ Եվ այդ նախարարը ազդեց այդ ուսուցչուն հանեց։ Մեզ պետք են շատ ուժեղ տնօրեններ ամեն մի դպրոցում։ Մեզ պետք են, այո, ուժեղ, գիտեք ինչ առումով, քաղաքացի, անկախ, իսկեն ինքը հասկանա, որ այս պետության հիմքը, սյունը, քարը ինքն ա դնում, եւ եթե ինքը լավ չդրեց, հետո իր գլխին ա բռնվելու, եւ շատերն են անիծելու իրան։ Վերջացնենք մեր զրույցը այսօր, այսօր։ Ես կուզենայի, որ դուք կարճ պունկտերով, ասենք 3-4 պունկտ ասեք, հիմա կետ ասեք, բանաձևը ոնց անենք մենք տենց, որ մեր կրթական համակարգը փոխվի դեպի լավը, մենք դառնանք գոնե Ֆինլանդիայի կեսը։ Է պիտի իմանա, որ ասեմ, որ չգիտեմ որտեղից ասեմ։ Բայց դուք զբաղվում եք այս հարցով արդեն շատ երկար տարիներ։ Ինչն է մեզ խանգարում, ասեք։ Ինչ ասեմ։ Ինչն է մեզ խանգարում, կրթության ոլորտի քաղաքականացումը։ Դա մեր համար մեկ թշնամին է, երբ տնորինը պիտի լինի պարտադիր հանրապետական, տնորինը պիտի հանրապետական կուսակցության մեջ որոշակի դիրք ունենա, դե իսկ հանրապետական կուսակցությունը ոչ մի հրապարակային քայլ, որ ինչ-որ բան շտկի, չի անում, չի խոսում դրա մասին, հետևաբար համակարգը ինքը իր մեջ այնքան պետք է այդ գարշահոտությունը բան լինի, որ միջի գազերը շատանան ու ինքը իրան պայթի երևի, չգիտեմ, այս քաղաքականացված սիստեմը ահավոր է այսօր Հայաստանում, խորհրդային միության փոքր մոդելն է, եթե այն նույն բաներ են ժամանակ էր, հլը մեկը կոմունիստ չլներ, տեսնեմ ոնց էր տնորեն դառնում, նույն էլ էսա, տեսեք, փոխել ենք սահմանադրությունը, քարոզում ենք ժողովրդավարություն, ուզում ենք ժողովրդավարություն, բայց պահել ենք այս ավտորիտար կուսակցական իշխանությունը։ Գետ համար առաջին ապակաղաքականացնել դպրոցները, գետ երկրորդ, հարգել երեխային, ինչպիսին էլ նա լինի, եթե երեխան լկստված է, մեր բոլորի մեղքն է, առաջին հերթին նաև իր ծնողի, բայց դե հիմա ծնողին չեմ կարող դաստիարակել, բայց դպրոցի մթնոլորտը դե երեխան չուզենա այդպիսին լինել, իսկ դա հնարավոր է անել, ինչպես դպրոցում պիտի երեխան իրեն տերը զգա, ինքը պիտի որոշող ձայն ունենա, ինչ որ բաներ ինքը պիտի որոշում կայացնի, որպեսզի ինքը իրեն արժևորի, այդ նույն լկստված երեխային տալիս ես մի հանձնարարություն, տնորինը ասում է, օրինակ, Կարեն, ես գիտեմ, որ դու այս բանը լավ կկարողանաս կազմակերպել, այսքան ժամանակ քեզ, ինչ պետք է քեզ համար ստեղծում եմ, դու այս բանը գլուխ բեր, դու տեսել այդ լկստված երեխան այդ մի ինչ-որ ժամանակ հետո ոնց է փոխվում և ուզում ապացուցել, որ ինքը դա արեց, դա սիրակություն, միանշանակ հարգել յուրաքանչյուր երեխային, գետ երկուս, գետ երեք, յուրաքանչյուր երեխայի կարողություններին վրա իր կրթությունը կազմակերպել, ինչպես օրինակը բժշկի վրա են բերում, եթե բժշկը իր ձեռքի տակ ունի ընդամենը մի հատ լանցետ, թելասեղ և մի հատ, չգիտեմ, գործիկ, մերցնելու է մարդուն, կտրելու է ու
բայց եթե բժիշկը իր ձեռքի տակ ունի գործիքներ եւ ամեն վարքյան գիտի բուժքրոջը որ գործիքի անուն տալիս է եւ այդ գործիքով աշխատում է, ինքը փրկում է, ուսուցիչն էլ պիտի ունենա այդքան գործիքներ, ուսուցիչը որը գրատախտակի մոտ կանգնում է եւ 30 երեխայի համար նույն բանը նույն բարերով բացատրում է, վերջ, այդ ուսուցչի ժամանակը անցել է, ուսուցիչը պիտի դասարան մտնի գործիքներով, դա դժվար չի, մեկ տարի, երկու տարի ինքը այդ մեթոդներով այդ գործիքները հավաքում է, դրանից հետո ինքը արդեն շատ արագ կողնորոշվում է, սա հնարավոր է անել, ես սա տեսել եմ, եւ այդ ուսուցիչը որը շատ գործիքներ ունի, ինքը իր աչքին բարձրանում է, ինքը իրեն սկսում է սիրել, շատ կարևոր է որ մարդ ինքը իրեն ամենաշատ սիրի, սա մեծամտություն հետ չկապեք, երբ մարդ ինքը իրեն սիրում է, ինքը կարողանում է սիրել ուրիշին, այո, ինքը իրեն սկսում է ավելի սիրել, ու այն երեխան որ սկսում է սովորել ու հասում է, ինքը ուզում է ամեն ինչ անել իրենց համար, իսկ երբ ինքը այդ գործիքներով է մտնում, ամեն երեխա ուզում է սովորել, չսովորող երեխա չկա, շատ չկա. Լավ, շատ լավ կետ դրեցինք մեր հաղորդմանը, չսովորող երեխա չկա, չկա. Ամեն մի երեխուն պետք է իր բանը իր կարողությունների համեմատ կազմակերպես 10 անհատական, երբ որ անհատական ես ասում, ուսուցչին ասում, հա 35 հոգու համար, չէ, դասարանում միշտ կարող ես խմբավորել ըստ կարողությունների, եւ եթե մեկը շատ տարբեր է, ուրեմն մեկի համար պետք է աշխատես, ուսուցիչը պիտի սիրի երեխաներին, սիրելուց առաջ պիտի հարգի, պիտի հարգի բոլորին, պիտի հարգի։ Գիտեք, ես նորից հասկացա մի բան, կրկնվում է մի հարկը, որ այսօրվա մեր մտնոլորտում, մեր համակարգը ընդհանուր պետական, որ մենք ցավոք սրտի այս ձևի է ոնց որ կա, եւ 2017-ին ես համարում եմ, որ մենք անպայման ամեն ինչ պիտի անենք, որ սա փոխվի, բայց այսօր մենք կարող ենք հույս դնել միայն ու միայն կոնկրետ մարդկանց վրա։ Այո, անձն է այսօր որոշում, կփոխվի մի բան թե չի փոխվել, անձերը պատմություն են կերտում, իհարկե անձերը շատ-շատ բան կարող են անել, դե ուրեմն աստվածտա այդ անձանց որոնք կան մեր հասարակության մեջ, իհարկե կան, դրանցից մեկը դուք եք, ես որպես լրագրող հետևում եմ ընդհանրապես լրագրողին ու տեսնում եմ դուք ինչ եք անում, ձեզ ուժ ու երանդ, ձեզ առողջություն, որ ամեն մի նպատակը, որը դուք ձեր դեմ դրել եք, եւ ձեր նմաններ, ձեզ այն մարդիկ, ովքեր ինչ որ բան ուզում են փոխեն, որ իրանք կարողանան այդ բանը անեն, ու ես շնորհակալ եմ, որ ես շատ լավ գիշեր, գիշերվա 2.5 ժամը համարյա, չէ, 2.5 ժամը դուք մեզ հետ եք, շատ հետաքրքիր էր, շատ բան իմացանք, ես հուսով եմ մեր ռադիո լսողները նույնիսկ, եւ հուսով եմ որ մենք ձեզ շուտ-շուտ կտեսնենք ռադիո Վանի, բայց ոչ ես գիշերային, ոնց կուզենաք արդեն ռուսերեն ասած вы своё крещение прошли, да, спасибо, спасибо. Я еще раз напомню, что у нас в гостях сегодня была Анаит Бахшан, эксперт в области образования. И мы 2.5 часа говорили о том, что же делать, чтобы стало чуть лучше. Ну, я думаю, какие-то рецепты мы вам предложили. Главное начать с себя, главное начать со своих детей дома и заставить тех людей, которые ответственны за ваших детей, делать свою работу. А если они не могут ее делать, настоять на том, чтобы они покинули школу, детский сад или институт. Все в наших руках. Как бы нам ни казалось, что это не так. И еще раз повторю, ребята, которые за 4 дня, вот эти 20-летние ребятки, которые остановили абсолютно
мощную, да, такую атаку, они доказали, что все в наших руках. Да. Доброй вам ночи. И до свидания. Спасибо вам еще раз большое. Я тоже благодарю. До свидания. Спокойной ночи.